Բարև ձեզ։ Իմ երեք ներկայացված թեմաները այնքան փոխկապված են, որ դժվար է ինձ նույնիսկ ասել, թե երբ է վերջանում առաջինը եւ երբ է սկսվում երկրորդը, որովհետեւ ըստ էության երեքն էլ վերաբերում են նրան, թե ինչի հաշվին ենք մենք համարում մի բան, ինչ որ ազգի պատկանող։ Կամ մենք ինչի ենք համարում, որ այս մի բանը հայկական է, լինի տարածք, լինի հուշարձան, արդյոք այն կարող ենք համարել հայկական, լինի ոչ նյութական մշակութային ժառանգության նմուշ, ինչպես օրինակ ծեսն է, մասնավորապես հարսանիքը, ինչի այս կամ այն ծեսը կարող ենք համարել հայկական կամ չհամարել։ Այսինքն, ըստ էության գործ ունենք մի բանի հետ, թե ինչը համարենք, այսպես ասած, մերը։ Հա, ինչի հետ ենք մենք մեզ նույնականացնում կամ այդ ազգային կոչվածը, ինքը երբ եւ որ պայմաններում է հանկարծ հայտնվում մեզ մոտ։ Եվ որպեսզի մենք կարողանանք այս հարցերին քիչ թե շատ մոտենանք, ակամայից պիտի հարց տանք, թե ինչ բան է ազգը, հա, ու բոլորին կամ գոնե մի զգալի մասին միշտ ուզող հարցը, երբ է հայ ազգը ձևավորվել, արդյոք մենք ամենահինն ենք, ամենալավ և գեղեցիկը, թե մեզանից լավն էլ կա։ Եվ այս տիպի հարցերը իրականում ձուտ գիտական տեսանկյունից կորցնում են իրենց իմաստը և նշանակությունը, որովհետև ի տարբերություն տարածված կարծիքի և այդ փնտրտուքների, որ մենք հիմա հնագույն ժամանակներ պիտի գնանք, ազգ կոչվածը այլ լեզուներով լինի անգլերեն, ռուսերեն եւ այլն, նացիա կոչվածը ինքը հին երևույթ չի, ինքը կարող է համարվել որպես կայացած միավոր այն ժամանակաշրջանում, երբ որ արդեն ձևավորվել են ազգային պետությունները։ Եվ ինչպես ընդունված է ասել, ոչ թե ազգերն են ձևավորել ազգային պետությունները, այլ ազգային պետություններն են, որ ձևավորել են ազգերը։ Ինչի համար, որովհետև երբ որ մենք ասում ենք ազգ, մենք նկատի ունենք ինչ որ հավաքականություն, հա, այն հավաքականությունը, որը քիչ թե շատ մարդկանց նույնականության դաշտ է բերում։ Ինչ որ նույն բաներն ենք կիսում, արժեքներ, ճաշակ, միգուցե մշակութային երևույթներ, գաղափարներ, ինչ որ բանով իրար նման ենք համարվում, բայց որպիսի որոշակի նույնականություն ձեռք բերենք, մենք պիտի առնվազն ինչ որ տարածքի շրջանակում իրար հետ լավ կոմունիկացվենք, հա, հաղորդակցվենք, որպիսի կիսենք ու իրար նման լինենք։ Այս մի կողմից, մյուս կողմից պիտի ունենանք առնվազն նույն լեզուն իրար հասկանալու համար եւ այդ գաղափարները իրար հետ կիսելու համար։ Որպեսզի այդ լեզուն եւ նույն մշակույթը կիսենք, մենք պիտի հնարավորություն ունենանք ինչ որ մի տարածքի մեջ ազատ տեղաշարժվենք կամ քիչ թե շատ ազատ տեղաշարժվենք, որպեսզի հաղորդակցվենք։ Այս պայմանները անհնարին էր իրականացնել առնվազն մինչեւ 19-րդ դարի տեխնոլոգիական հեղաշրջումների արդյունքում ձևավորված մի պետական կառույցի շրջանակ, որտեղ այդ նույնականացումը տպագիր մամուլի միջոցով, բանակի միջոցով, հանրակրթական դպրոցի միջոցով, որը բավականին ուշ երևույթ է, հա, ի տարբերություն մեր մոտ ամրացված, որ է հին Հռոմից ինչ որ կրթական համակարգեր կան, բայց այդպիսի հանրակրթական երևույթ, ինչպիսի միջնակարգ կամ քիչ թե շատ հասանելի դպրոցները, դա բավականին ուշ շրջանի երևույթ է։ Ուրեմն այդ իսկ պատճառով ազգ ասածը շատ ուղիղ ձևով կապում են մոտավորապես 17-րդ դարից այս կողմ ձևավորվող գործընթացների հետ, որոնք որ քիչ թե շատ կայունանում են, հասնում են իրենց զգալի ազդեցությանը 19-րդ դարում միայն։ Մինչ այդ մարդիկ իրար մեջ շփվելիս իրենց համար շատ ավելի կարևոր, էմոցիոնալ եւ զգայուն էր ոչ թե որ ազգին են պատկանում, այլ ինչ կրոնի են պատկանում։ Եվ այդ հավաքականությունները հիմնականում կրոնական հավաքականություններ էին։ Օրինակ, եթե մենք այսօր մարդուն հարցնում ենք ինքնությունը պարզելու համար, հա, դու ով ես, դե կարող է ինքը առաջի հարցին հենց միանգամից ասի՝ ես հայ եմ, հատկապես պատերազմներից հետո, պետական այս վարիվերումներից հետո, ճգնաժամերից հետո։ Բայց եթե դուք օրինակ 18-ից 19-րդ դարում, նույնիսկ 20-րդ դարի սկզբելում որոշ դեպքերում մարդուն հարցնեիք՝ դու ով ես, եւի առաջի պատասխանը, որ ինքը տար, կասեր՝
հայ առաքելական եկեղեցու ուրեմն հետևորդ, կամ կասեր կաթոլիկ եմ, կամ ինչ որ մի կրոնական խումբ կանվաներ, կարող էր ասեր, որ համայնքից է, տեղային, այսինքն ինքնությունը շատ ավելի կարևոր կարող է լինել, եւ այլն։ Իհարկե դա նաեւ կախված է, թե ում հետ է ինքը խոսում եւ ում հարցին է պատասխանում։ Այս պարզ բաները, որ ես ասում եմ, թվում են շատ, թե շատ պարզ են, բայց իրականում շատերիս մոտ դա մտնում է հակասության մեջ այն խնդիրների հետ, որ մենք ասում ենք, ահա մենք գիտենք, որ հայոց լեզուն շատ հին է, չէ՞ որ դա շատ ավելի ունենք վավերագրված շատ ավելի հին ժամանակներից, արդյոք հիմա լեզուն եւ այդ ազգի ամբողջական լինելը ունի միանշանակ պատասխան, որ մենք բոլորը շատ ուշ շրջանի ձևավորված հանրություն ենք։ Անկեղծ ասած, այս առումով հայերիս դեպքում ունենք նույնիսկ գիտնականների կողմից շատ տարբեր պատասխաններ, միշտ չէ, որ դրանք իրար հետ համաձայնեցված են։ Կան հետազոտողներ, օրինակ Աբրամյանը, որը գտնում է, որ ազգին բնորոշ որոշ հատկանիշներ, 19-րդ դարի ազգին նույնիսկ բնորոշ որոշ հատկանիշներ հայերի խմբին արդեն կարելի էր վերագրել 5-րդ դարից սկսած, որովհետև ինչպես 19-րդ դարում մտավորականները հավաքվում են, ձևավորում են նույնական տարածք, ազգային տարածք, այդպես էլ 5-րդ դարի մտավորականությունը կրոնական եւ իշխանական էլիտաները գլուխ գլխի են տալիս նոր կրոն, նոր լեզու, տարածում է լեզվի, կրոնի, դպրության եւ այլն, ստեղծում են այն, ինչ որ ըստ էության 19-րդ դարում ունենք արդեն ազգային պետությունների սահմանում։ Դա արվում էր լրիվ այլ պատճառով, հա, որովհետեւ կար կողքից այլ երկրների հավակնություն, պաշտպանելու իրենց կալվածքները, իրենց ունեցվածքը եւ իշխանության տարածելու դաշտը, բայց որպես ածանցյալ արդյունք նաև ունենք այնտեղ որոշակի կրոնական ազգային դրսևորումներ, որոնք որ շատ այլ տեղեր կարող ենք ասել, որ ակնհայտ են ավելի ուշ շրջանում։ Ուսումնասիրողներից մեկ այլ խումբ սկիզբը դնում է ուշ միջնադար, արդեն կարելի ասել միջնադարի վերջ, 15-րդ դարից սկսած մինչև 17-րդ դար, թերևս 18-ի սկիզբ, օրինակ Սեպո Ասլանյանը ցույց է տալիս, թե ինչպես նոր ջուղայի վաճառականների շնորհիվ ստեղծվում է շատ լայն համաշխարհային ցանց, որը ըստ էության այն հիմքն է դնում, որի վրա հետագայում ձևավորվում է ազգային գիտակցություն, պահանջատիրություն։ Հիշենք, որ մեր առաջի տետրակ Վորկոչի հորդորակ նույնպես այդ ցանցի մասերից մեկից է գալիս, ընդհանրապես պետք է ասել, որ նույնիսկ 19-րդ դարում առաջին ազգայնական այդ գաղափարախոսությունները մեծ մասամբ միշտ լինում են այլ պետություններում ազգային փոքրամասնություն կազմող խմբերի մեջ, որովհետև իրենք բախվում են այն խնդրի հետ, որ իրենք իրենց ազգային, իրենց սեփականությունը, տնտես, ուրեմն ձեռնարկատիրությունը դրսևորելու համար, ունեցվածքը պաշտպանելու համար զրկված են այդ իշխանությունից ու պետականությունից, եւ դրա համար դրա կարիք ունեն, եւ դրա համար ստեղծվում է այդ պահանջատիրությունը որոշ էլիտաների շրջանակներում, եւ նրանք փորձում են դա կատարածել ինչ որ ձևով, հասնել նրան, որ ստեղծվում է ազգային պետություն։ Եվ այստեղ մենք ունենք մի հատ մեծ հակասություն, 19-րդ դարը, որը շատ կայսրությունների գագաթնակետն է, բայց նաև փլուզման շրջանն է սկսվում։ Ու մի բան էլ է այստեղ շատ կարևոր նշել, որ կայսրությունները եւ ազգային պետությունները, ինչպեսին որոնակ Հայաստանն է եւ շատ այլ ժամանակակից պետություններ, դրանք զարգացման ուղիղ հակառակ վեկտորներից են կախված։ Այսինքն, տեսեք, ինչ բան է կայսրությունը։ Կայսրությունը տարբեր ազգերի, տարբեր խմբերի, կրոնական, էթնիկ, հա, սոցիալական եւ այլ տարբեր այդ բազմազան խմբերի հավաքական միավոր կազմող պետությունն է, որի կարևոր հատկանիշներից է հիերարխիկ հարաբերությունները եւ անհավասարությունը այդ խմբերի համեմատ ինչ որ մի խմբի, որը մյուսների հանդեպ ունի որոշակի արտոնություններ,
կրոնական արտոնություն կամ էթնիկ արտոնություն, երբեմն քաղաքական, կուսակցական, օրինակ, ոչ շատ հեռու եթե գնանք, մինչև հիմա շատերը վիճում են, արդյոք կարելի է ԽՍՀՄ համարել կայսրություն, թե դա կայսրություն չէ։ Այդ սկզբունքով եթե մոտենանք, որ ինքը բաղկացած էր այդ տարբեր խմբերից, հա, ազգային պետություններից, հանրապետություններից, ավտոնոմ ինքնավար հանրապետություններից եւ այլն, այսպես ռուսական մատրուշկայի նման իրար մեջ մտած բազմազանություններից, եւ դրա հետ մեկտեղ կար որոշակի կուսակցական առավելություն ունեցող խումբ, որը ուներ մյուսների համեմատ բավականին մեծ արտոնությունների դաշտ։ Երբեմն նաև կար ռուսական մշակույթի հեգեմոնիա մյուսների համեմատ, եւ այդ բախումները իրենք ստեղծում են այդ անհավասարությունները եւ հիերարխիկ հարաբերությունները։ Մինչդեռ ազգային պետությունները, անկախ նրանից, որ մենք այստեղ նույնպես ունենք սեփականության տարբեր հնարավորություններ եւ այլն, բայց օրենքի առաջ, հա, ըստ սահմանադրությունների, որպես կանոն, ազգային պետությունները ձգտում են մի կողմից հավասարության բոլոր շերտերի գոնե օրենքի առջև, մյուս կողմից ի տարբերություն կայսրությունների, որտեղ զմրցվում է այդ տարբերությունները, ամեն ինչ արվում է, որ այդ տարբերությունները մնան եւ վերարտադրվեն, ազգային պետություններում ամեն ինչ արվում է, որպեսզի մշակութային տարբերությունները տարալուծվեն, միանման, քիչ թե շատ միանման մշակույթ ձևավորվի այդ տարածքի վերաբերյալ, այդ տարածքի հանդեպ։ Հիմա այս ամենը ասելով, խնդիր է առաջանում, թե Հայաստանը, որը ըստ էության մի քանի կայսրությունների արանքում ձևավորված պետություն է, ուստի ուրեմն մի քանի կայսրությունների ազդեցություն իր վրա կրած պետություն է, բայց միևնույն ժամանակ մեծ մասամբ ինքը արդիականանում է, դառնում է ժամանակակից, այդպես ազգային պետությանը բնորոշ հատկանիշներ կրող քաղաքական միավոր, հիմնականում 20-րդ դարում։ Այն իմաստով, որ այդ ազգային հեգեմոնիա կամ նույնանման մշակույթը մեզ մոտ տարածվում է բավականին ուշ։ Եթե դուք համեմատեք, թե մենք ինչպիսի բարբարներ ունենք, ինչպիսի կրոնական միավորներ եւ բացարձակ շեշտված ինքնություններ, նույնիսկ քաղաքական ինքնություններ, որոնք կային մինչեւ խորհրդային միության մեջ կուտակվելը, հավաքվելը, ապա կտեսնեք եւ կհամոզվեք, որ դրանց մեջ տարբերությունները բավականին շատ են։ Երբ որ ես զբաղվում էի ամենաանշար այդ տեսանկյունից թեմայով, հա, հարսանիքներով, իմ համար մեծ զարմանք էր, երբ որ ես համեմատում էի 19-րդ դարի տարբեր ժողովրդների հարսանիքները, հայկական լեռնաշխարհում ապրող հայերի հարսանիքների հետ, ես ինձ համար բացահայտեցի, որ օրինակ սասունցիների եւ կողքին ապրող քրդերի հարսանիքների մեջ շատ ավելի ընդհանրություններ էի գտնում, քան ասենք արևելահայոց, Սյունիքի, Լորվա կամ Արցախի հարսանիքի եւ նույն արևմտահայկական հարսանիքների միջեւ։ Մինչդեռ այստեղ ունեի շատ նմանություններ կովկասյան հարսանիքների հետ։ Եվ դա նորմալ է այն իմաստով, որ տարբեր կայսրությունների զատ, որի ազդեցության տակ ես դու գտնվում, դեռ չենք կարող ասել, այդ նմանությունները կամ տարբերությունները արդյոք դա արդյունք են ժամանակի ազդեցության, թե ի սկզբանե իրենք շատ տարբեր են եղել, եւ միայն ժամանակի ընթացքում է, որ իրար հետ շփվելով այդ հայկական նմանությունները սկսում են գերիշխել տարբերությունների համեմատ։ Այն ինչ որ մենք հիմա մեր աչքի առաջ տեսնում ենք, հեռու չգնամ, 20-րդ դարի կեսից բացեք ցանկացած արխիվում ընկած հեռուստատեսային հաղորդում, երբ որ փողոցից մարդկանցից հարցազրույց են վերցնում, դու կտեսնեք ինչ դժվարությամբ են մարդիկ խոսում գրական հայերենով, բարբարից անցնելը քիչ թե շատ դպրոցական հայերենի բավականին լուրջ խնդիր է։ Այսօր այդ խնդիրը
Շնորհիվ նույնիսկ 1000 անգամ մեր փնոված սիրիալների եւ այդ ընդհանուր տարածք ստեղծելու արդյունքում բավականին իջած է։ Եվ մենք այդ նույնականությունը նույնիսկ լեզվի առումով այսօր ավելի շատ կտեսնենք, քան օրինակ, չգիտեմ, մի 30 կամ 40 տարի առաջ, շատ հեռու էլ չգնամ։ Այսինքն այն միտումը, որ եթե դու հայտնվում ես նույն մեդիա տարածքում, նմանությունները իհարկե կսկսեն գերիշխել, դա շատ բնականոն գործընթաց է։ Հիմա Հայաստանի պարագայում, երբ որ մենք գործ ունենք մի պետության հետ, կայսրության հետ, որը բացի նրանից, որ ստեղծել էր ինչ-որ մի տրամաբանությունից ելնելով նաև հնարավորություններ, որ այդ ազգային մշակույթները նույնպես զարգանային, բայց նաև դրան զուգահեռ պարտադրում էր մի մշակույթ, մի արժեքային համակարգ, որը պետք է հարիր լիներ եւ կառավարվեր, ղեկավարվեր կենտրոնից։ Այն, որ խորթային կայսրությունը, միությունը ինքը նաև ստեղծում էր ազգային տարածքներ, շատ հետազոտողներ կապում էին այն հանգամանքի հետ, որ ինքը խորթային միությունը ձևավորվեց կայսրությունների փլուզման ժամանակաշրջանում, հա՞, ավստրո-հունգարական կայսրությունը փլուզվեց, օթոմանյան կայսրությունը փլուզվեց, եւ տեղային ռուսաստանի կայսրությունը, հա, փլուզվեց, եւ տեղային, ուրեմն, էլիտաների հետ լեզու գտնելու համար ամեն ինչ արված էր, որպեսզի կարողանային նրանց իրենց կողմը քաշեն, եւ դա իսկապես ազդեցություն եւ նշանակություն ունեցավ, որովհետեւ դրա հաշվին եւ դրա շնորհիվ մեծ մասամբ կարողացան իշխանության եկած բոլշևիկները հաղթել քաղաքացիական պատերազմում, բայց դրա հետագա զարգացումը, այդ ազգային գաղափարախոսությունը եւ ազգային քաղաքականությունը, որի արդյունքում ձևավորվեցին տեղական ազգային հանրապետություններ եւ որտեղ պետք է ձևավորվեր ազգային մշակույթ, ազգային ակադեմիա, ազգային, ուրեմն, օպերա, բալետ եւ այլն, բոլորինը նույնանման բավականին, դա արվում էր արդեն ինը պաստ, կարելի է ասել, այդ ազգայնականությունը տեղում սնուցելու։ Նույնիսկ այն ազգերը, ովքեր որ չունեին առանձնապես շատ ազգային մինչև այդ համախմբող երևույթներ, այդ ընթացքում դրանք սկսում են ձեռք բերել։ Նրանք, որ ունեին ու միգուցե մի քիչ տարբերվող էր, այլ ուղղությամբ էր գնում, սկսում են կենտրոնանալ եւ ղեկավարվող տրամաբանությամբ զարգացնել այն ազգայինը, ինչ որ թույլատրել էր վերևից։ Բայց այնուամենայնիվ դա ազգային էր, այսպես թե այնպես կոչվում էր հայկական, վրացական, ադրբեջանական, ղազախական եւ այլն, ով էլ չուներ, ինքը ձեռք էր բերում, դա այսպես ասած այդ ազգերի ձևավորման տրամաբանության մեջ է մտնում, անկախ նրանից, թե որ կայսրության փլատակների վրա է դա ձևավորվում։ Եվ այդ ընթացքում հատկապես 20-ական, 30-ական թվականներին ազգայինը սնուցելու միտումը շատ ավելի շեշտված էր։ Ստալինը իր 1925 թվականի զեկուցումներից մեկում մի արտահայտություն է թույլ տալիս, որը հետո դառնում է շատ թևավոր եւ կարեւոր ազգային պետություն կառուցելու համար։ Ինքը ասում է, որ ԽՍՀՄ-ը դա մի պետություն է, որտեղ ազգային զարգացումը պիտի ընթանա պրոլետարական իր բովանդակությամբ եւ ազգային իր ձևով։ Հետագայում այդ պրոլետարականը շատ հաճախ փոխում են եւ դառնում են սոցիալիստական իր բովանդակությամբ եւ ազգային իր ձևով։ Այսինքն պետք է ֆասադը լինի ազգային, իսկ այն ինչ որ բովանդակությունն է կազմում, ինքը պիտի այդ համախմբող սոցիալիստական գաղափարախոսությունը լինի, կուսակցական, դեպի կոմունիզմիտված եւ ազգայինը իդեպ նվազեցնող, որովհետև այնտեղ կար ինտերնացիոնալի գաղափարը, հա, բոլորը միասին եւ բացի համերաշխությունից, այլ նաեւ համահարթեցումը։ Բայց այդ համահարթեցման գաղափարը ծագում եւ զարգանում է շատ ավելի ուշ, 1932 թվականից այն դին։ Մինչ այդ ավելի շատ ազդում էր կորենիզացիայի գաղափարախոսությունը, որ ամեն ազգային հանրապետություն պիտի ունենա իր ազգային էլիտան, այսինքն առաջին քարտուղար, կարևոր պաշտոններ, ուսուցիչներ, մշակել, ձևավորել, դաստիարակել, ինչպես նաև քաղաքի տարածքը լցնել, հա, ազգային մշակույթով, այն ինչ որ տեղացիները կճանաչեն իբրև իրենցը, իբրև ազգայինը։
ու այստեղից կարող ենք ենթադրել, որ լինի հուշարձաններ, լինի ճարտարապետություն, հա, լինի այլ այդպես հանրային նշանակություն ունեցող մշակութային ժառանգություն, ինքը պիտի լիներ իր ձևով ազգային, իսկ բովանդակությամբ սոցիալիստական։ Ես կփորձեմ ցույց տալ, որ գործնականում կոնկրետ օրինակներով այս տրամաբանությունը գործել էր հակառակ ձևով։ Շատ հաճախ այն, ինչ որ անվանվում էր ազգային, ինքը ավելի շատ սոցիալիստական էր կամ պետական գաղափարախոսության համապատասխանող մի բան, իսկ այն, ինչ որ թաքցված էր, այն, ինչ որ պիտի կազմեր բովանդակությունը կամ երևույթ չէր, բոլորի համար միանշանակ չէր, դա ավելի շատ, ավելի շուտ ազգային էր։ Վերցնենք ամենա մեզ համար հայտնի և տարածված հուշարձանային համալիրը, սկսենք Երևանից։ Երևի ամենա առաջինը մեր հիշողության մեջ, որպես այսպես սովետականությունը և միաժամանակ մայր հայրենիք Հայաստան խորհրդանշողը, մայր Հայաստան հուշարձանն է, որը, ինչպես վստահ եմ բոլորդ գիտեք, Ստալինի հուշարձանի փոխարեն է դրվել, երբ որ Ստալինի հուշարձանը 62 թվականին հերացնում են, նրա փոխարեն ուրեմն տեղադրում են այդ մայր Հայաստան հուշարձանը նույն պատվանդանի վրա։ Թվում է, թե մայր հայրենիք և մայր Հայաստան այդ գաղափարն է այստեղ, որը էլի պիտի լինի ինչ-որ հայկական, բայց պիտի հիշենք, որ այդ շարքը հուշարձանների մայր հայրենիք մայրերի, այսպես կոչված, հա, որը և Վրաստանում և այլ հանրապետություններում էլ է առաջանում, դրանք ըստ էության որոշակի փոփոխություններով Վոլգոգրադի ռոդինը մայր ձավյոտ, որը երկրորդ աշխարհամարտի կամ ինչպես խորհրդային միությունում ընդունված էր հայրենական պատերազմին նվիրված մեծ հուշարձանի չափազանց ազդեցիկ ուրեմն հուշարձանի տեղային ձևաչափերն են, տարբերակներն են, այսինքն կար մատրիցան, հա, մայր տարբերակը և դրա ինչ-որ տարբերակներ արդեն տեղերում արված էր, բայց արդեն պատերազմը ավարտված էր և թուրը ոչ թե, ուրեմն, ոնց որ ռոդինը մայր ձավյոտ կանչումը թուրը պարզած, այստեղ կամ միջեցված է, կամ ավելի համերաշ ինչ-որ տարբերակներ են մշակված, բայց հարցը դա չի։ Լեզուն, այդ մոնումենտալ լեզուն բացարձակապես խորհրդային է, հա, մենք հազիվ թե երբևէ նման մի բան մեզ մոտ ստեղծենք, եթե այդ լեզուն և տարբերակը, մոդելը մեզ հրամցված կամ առաջարկված չլիներ, բայց միևնույն ժամանակ պատվանդանը, որ արտակուս բացարձակապես պատվանդան է, համապատասխան մեծ Ստալինին, ում համար դա նախատեսված էր։ Բայց դրա հեղինակը Ռաֆո Իսրայելյանը, որը կարելի է ասել, որ Հայաստանում ազգային մոդեռնիզմի հայրն է, որը զբաղվում էր այդ ազգային ճարտարապետությունը դուրս հանելու, գրանցելու ինչ-որ ձևով, միջնադարյան հայ ճարտարապետության կոթողները ուսումնասիրելու արդյունքում դրանք իմի բերելով ինչ-որ լեզու ձևավորել և այդ լեզուն կիրառել հանրային տարածքում, այդ լեզուն ինքը կիրառում է, բայց ոչ արտակնապես, այլ ներքուստ, այդ պատվանդանի ներսում տաճար է խորաններով, ուրեմն հենց ճիշտ այնպես, ինչպես եթե կմտնեք հայկական եկեղեցի և այդ սրբազան տարածքի առկայությունը ինքը զմրցված է այդ պատվանդանի ամբողջ տարածքի մեջ, ավելին հետագայում այստեղ տեղավորվում է թանգարան, հա, 67 թվականին այստեղ տեղա 70 թվականին կներեք բացվում է երկրորդ համաշխարհային պատերազմին նվիրված թանգարանը, իսկ արդեն անկախություն ձեռք բերելուց հետո այդ պատերազմի ուղեկցող նմուշներին ավելանում է Արցախյան պատերազմի հետ կապված ցուցահանդեսը, ֆիդայական շարժումների, ինքը բովանդակության բարիզբուն իմաստով ինքը նույնիսկ այդ պատերազմական միլիտարիստական լեզուն շրջում է դեպի ազգային ազատագրական այդ պատումին։ Բայց խորհրդային միության այդ արցանային լեզուների նշանների մեջ երևի թե ամենակարևորը և ամենախորհրդանշականը, ամենապարտադիրը դա
հավերժ կրակի գաղափարն էր, որը հայտնվում է առաջին անգամ Սանտ-Պետերբուրգի Մարսյան դաշտում, և իրականում Մարսյան դաշտեր իրանք դեռ հին Հռոմից են հայտնի, Փարիզում կան, դա մարտադաշտեր էին վարժանքների, հետո պարադների համար էին օգտագործվում, և երբ որ Ռուսաստանում տեղի ունենում դերևս Փետրվարյան հեղափոխություն, և հենց այդ հեղափոխության ժամանակ անմիջապես զոհեր են լինում, այդ զոհերը այդտեղ են ուղարկավորում, և դա դառնում է սրբազան մի տարածք, հետո արդեն նույն տեղում սկսում են ուղարկավորել քաղաքացիական պատերազմի զոհերին բոլշևիկներ իրենց կողմից, ի վերջո դա վերածվում է այսպես սրբազան մի տարածքի, բայց առաջին այդ հավերժ կրակը այնտեղ վարվում է 1957 թվականին, նվիրված էր հեղափոխության 40-ամյակին, և հենց այստեղից 65 թվականին, եթե ես ճիշտ եմ հիշում, այստեղից առաջին անգամ կրակը տեղափոխվում է Նովգորոդ, այսինքն այն գաղափարը, ոնց որ սա մայրնա, պորտնա, հա, որտեղից դու կարող ես ճրագները վարես այլ տարբեր քեզ ենթակա կամ քեզանից սերված այլ տարածքներ կամ այլ սրբազան վայրեր։ Պետք է ասեմ, որ ընդհանրապես ժողովրդական մշակույթում և ռուսականում և հայկականում էլի դեպտակա, երբ որ մարդիկ նոր տուն են տեղափոխվում, հին տնից, ասենք օջախից դերևս խանձուտներ կարող են տեղափոխել կամ ճաշը եփում են կիսաեփ, մյուս տան են տեղափոխում, որ ավարտվի, որ դովլաթը, հա, այդ շարունակականությունը, պորտալարը չկտրվի, հա, ինքը այդ շարունակականությունը ունենա։ Գրեթե այդ նույն այդ էստաֆետայի տրամաբանությամբ, այնուհետև 67 թվականին Սանտ-Պետերբուրգից հանդիսավոր ձևով արդեն Բրեժնևի մասնակցությամբ, ուրեմն այդ կրակը տեղափոխվում է անհայտ զինվորի գերեզման Մոսկվա, և այնտեղ է վարվում, և դա դառնում է այսպես կարևոր նշան, որ բոլոր զոհերի, հատկապես անհայտ զինվորների մոտ պետք է այդ հավերժ կրակը վարվի։ Հայաստանում մենք որտեղ ունենք չհանգող, բոլորիս համար ամենասրբազան ծիծեռնագաբերդում, և երբեք մենք չենք մտածի, կարծում եմ, որ ծիծեռնագաբերդը իր լեզվով, հա, հուշարձանային լեզվով ամենախորհրդային հուշարձանն է։ Ոչ, մեզ համար դա բացարձակ ազգային է, բացարձակ ազգային է իր բովանդակությամբ, իր նշանակությամբ, բայց իր ձևի մեջ որևէ ազգային տար դուք կգտնեք, որը Ռաֆո Իսրայելյանի թե գուզև մեջը թաքցված տարբերակով, մենք ասենք այսա ազգային ճարտարապետությունից կամ արցենես տեղափոխված երևույթ է, կոնստրուկտիվիստական, շատ գրագետ, հիանալի լուծում գտած հուշարձան է, բայց որը մեզ համար բովանդակությամբ ամենա և ամենա ազգայինն է, և դա 60-ական թվականներին է, հա, այսինքն մեջը գաղափար, բացարձակապես համաձայն եմ, գաղափարախոսությունը հենց այն է, ինչ որ մենք կանվանենք բովանդակություն, հա, եթե համեմատում ենք ձևի հետ։ Հետաքրքիր է, որ նույնիսկ մինչև Մոսկվան, Սանտ-Պետերբուրգից այդ սրբազան կրակից շատ հանդիսավոր ձևով այդ անմահ կրակը տեղափոխվում է, ուր եք կարծում, ուր կարող էին տեղափոխել Լենինգրադից սրբազան կրակը, նույնիսկ մինչև Մոսկվա տեղափոխելը։ Չեք հավատա, լենինական։ Ուրեմն լենինականում հատուկ հրապարակ է մայր Կինո Հայաստանի դիմաց, ասխի հրապարակը, ուր տեղափոխում են այդ կրակը, այնուհետև այդ կրակից վարվում է նոր հուշարձանի տակ անմահ կրակը, որը մայր Հայաստանն է, բայց որը ավելի ուշ է կառուցվում, 70-ական, այո, և այդ կրակը այնտեղ է վարվում, բայց տեսնենք Գյումրի մայր Հայաստանը ինչպիսի մի հուշարձան է, որտեղ, որ հիմա վարվում է այդ խորհրդային հետագիծ ունեցող անմահ կրակը, հիմա ինք այլևս չկա, բայց տեսեք, մայր, այո, ինքը կա, չի վարվում, ընդեղ կա բրունցք, որը բերում տանում են, բայց խորհրդային շրջանում, երբ որ հուշարձանը նոր էր բացվել,
Սա իսկապես Վոլգոգրադյան հուշարձանի շատ հետաքրքիր մի տեղային նմուշ էր, որովհետև բացի ամեն ինչից, սա հնչող հուշարձան էր։ Ինքը ոչ միայն սրբազան էր շատերի համար, որովհետև այդ տեղային հուշարձանները, որոնք որ հատկապես նվիրված են երկրորդ աշխարհամարտի զոհերին, նրանք բացի նրանից, որ պետական ինչ-որ գաղափարախոսության հետ կապ ունեին, նրանք նախ եւ առաջ կապ ունեին տեղացի զոհերի հիշատակի հետ։ Ամեն մի գյուղ, ամեն մի քաղաք Հայաստանում, ինչպես գիտենք, շատ էր այդ մասնակցությունը երկրորդ աշխարհամարտին, համարվում է, որ Հայաստանից համաչափ քանակությամբ էին զոհերը եւ ոչ միայն խորհրդային Հայաստանից, այլ նաեւ ֆրանսական, ամերիկյան զորքերում նույնպես կային հայկական հայկական մասնակցություն, էլ չասեմ, որ Սպյուռքի կողմից գումարի շնորհիվ հավաքված ունեինք Բաղրամյանի շարասյունը, Սասունցի Դավթի շարասյունը եւ այն, այսինքն մեզ համար դա իսկապես խորը ներգրավվածության մի պատերազմ էր, ավելին ասեմ, մենք ունենք կազմած ցուցակ, որ Հայաստանի առնվազն 617 հուշարձան կան նվիրված երկրորդ համաշխարհային պատերազմի զոհերին, ամեն գյուղ, քաղաք ուներ եւ դա պարտադիր չի, որ լիներ վերևից իջեցված։ Վերջին նման հուշարձանը իմ հիշողության մեջ, որ մենք դաշտում գրանցել ենք 2013 թվականին, շատին գյուղում էր, էլ ինչ սովետ, էլ ինչ սովետ, բայց գյուղացիները ոնց որ հոգու պարտ, հա, գիտեն, որ գյուղից մարդիկ զոհվել են, իրանց շիրիմները չկան, դա շատ հաճախ նույնանում էր եւ մոտենում էր այդ սրբազան տարածքներին, ամեն գյուղ իր համար կառուցում էր կենոթապի գործառույթով, կենոթապներ, այսինքն առանց դիակի, առանց դիակի գերեզմաններ, որպեսզի մարդիկ կարողանան ինչ որ միտեղ մոտենան այդ շիրիմներին։ Նույն տրամաբանությամբ Գյումրիի այդ Մայր Հայաստան հուշարձանը, որը ուներ նույնպես շատ հետաքրքիր պատվանդան, եւ պատվանդանի հեղինակն էր Ռաֆայել Եղոյանը, որը Ռաֆո Իսրայելյանի աշակերտն էր։ Եվ Ռաֆայել Եղոյանը ինքն է պատմում, ինչպես Վոլգոգրադի այդ հուշարձանն տեսնելով եւ ներշնչվելով նույնպես առաջարկում է այդ Լենինական հուշարձանը, որի ներսույթը ի տարբերություն այստեղի եղած տաճարային հավակնության ավելի շատ հիշեցնում է Մատուր։ Ես կասեի նույնիսկ իր գործառույթներով հիշեցնում է գյուղական կամ ես կասեի ժողովրդական, վերնակուլար, հա, այսպես կոչած բանավոր ժողովրդական քրիստոնեությանը ավելի հոգեհարազատ Մատուր, որտեղ դուք ցանկացած գյուղում կարող եք այդ Սուրբ Մատուրները մտնել, ինչա, ինչ որ մի սրբազան իր է, կարող է խաչքար լինել, կարող է գիրք լինել, կարող է ինչ որ մի սրբազան իր լինել, հա, եւ շուրջ բոլորը մոմեն են վառվում, դա սովորաբար ինչ որ սեղանի վրա է դրված, պատվանդանի վրա է դրված, եւ որպես կանոն կա պատմություններ, որ այստեղ մասունքներ են, ինչ որ սրբերի մասունքներ են։ Վերադառնանք Գյումրիի հուշարձանը։ Այնտեղ ունենք սեղան, որի վրա երկաթագիր գրված 3000 անուններից բաղկացած մի մեծ ծանր երկաթյա պողպաթյա այդ կազմով գիրքա, որտեղ 3000 անուն ձեռքով գրված են, կարմիր ուրեմն սեղանի այդ ծածկոցը փրած, նույն ձևի ոնց որ սրբազան իրերը փաթաթում էին, օրինակ այդ կարմիր շորերի մեջ, գտավի մեջ, համարելով դա սրբազան մի առարկա, ավելին կողքերին դրված էին 6 պարտուճներ, մեծ հրետանի պարտուճներ, որոնք լծված էին այն 6 հերոս քաղաքների, ուրեմն գերեզմաններից հավաքված հողով, շիրիմներից, որտեղ որ հայկական դիվիզիաները մասնակցել են։ Այսինքն բարի զբուն իմաստով մենք ունենք այստեղ այդ մասունքները, հա, բերված եւ այդ սրբազան տարածքը ստեղծած։ Եվ ավելին, այդ կրակի մոտ կարելի էր լսել սրտի բաբախյունը անընդհատ, երբ որ մոտենում եք, ինքը կամած գնում էր, դու բարի զբուն իմաստում իմաստով զգում էիր այդ զինվորների ներկայությունը այնտեղ, եւ կես ժամը մեկ կամած հնչում էր ստավայ страна огромна, այսինքն ինքը նաեւ
երաշտական այդ ուղեկցումը, որը բոլորի համար ճանաչել էր դարձնում պատերազմ իր ամբողջ արհավիրքով, շատ էմոցիոնալ ձևով մարդկանց վրա ազդում էր. Այդ ազդեցությունը, որը մարդուն ներքաշում է այդ տարածք, եւ այս դեպքում նույնիսկ այնքան էլ կարեւոր չի գաղափարախոսությունը, որտեղ դու այստեղ քո երկրացիների ներկայությունը եւ նրանց սրբազանացնելու հնարավորությունն ես տեսնում, դրան հաղորդակցվելու մի տարածքի մեջ ես հանկարծ հայտնվում։ Բայց դրանից ավելին ասեմ, ինչպես գիտեք, հուշարձանի հեղինակն է Արա Սարգսյանը, որը Թուրքիայից է, նույնիսկ կան տեղեկություններ, որ ինքը Նեմեսիսի մասնակից է եղել, այո, եւ դա հաստատվել է, իր կյանքի ընթացքում դա թաքցնում էին, մահից հետո բացահայտեցին, որոշ օպերացիաների, նույնիսկ օպերացիաների առնչությունը ունեցել եւ այլն։ Եվ ինքը այդ արձանը դնելիս, ճիշտ ասած, ինքը դա նախատեսել էր Երևանում դնելու համար։ Հետո իր աշակերտը Արա Հարությունյանը իր նախագիծն առաջարկում եւ եթե ինձ ճիշտ են տարբեր ասեկոսներ հասել, գումարի ավելի էժան լինելու պատճառով, ինչ որ այդ կարգի մի պատճառով իր նախագիծը մերժում են եւ առաջ է գնում, ուրեմն իր աշակերտը այս մեր ունեցած հուշարձանի, իսկ մյուս տարբերակով ասում էին, որ անհարիր է, որովհետև կուրս կբաց է, ինքը ասում է, դե բաց է, բաց է, ասում են, դե հատկապես Լենինականում ասում են, կգան, կասեն ծիծիկը տուտեմ, ասում են, դե ասում են, ասեն, հա, այսինքն ինքը լինելով արմտահայ, սփյուռքահայ, իր համար այդ իմաստը, որ այստեղ դա ձեր էր բերել, մի տեսեք, այո, ասում են, անց մայրն է ուտում են, ուտեն, այսինքն այդ մյուսերական բովանդակությունն ընդհանրապես չընկալելով, բայց հարցը դա չի, հարցը այն է, որ այդ հուշարձանը նայում է դեպի ուրեմն Հայաստան եւ մեջքով դեպի Թուրքիա։ Եվ ինչպես գիտեք, Գյումրին Լենինականը սամանային քաղաք է եւ մեջքով ինքը բավականի տեսանելի է, դա էլ Բարձունքի վրա է, տեսանելի է սահմանից այն կողմ։ Եվ պնդում են, որ հետևից ինքը հիշեցնում է վիշապի։ Եվ դա այդպես քողարկված ուրեմն ուղերձ է քո հնարավոր ճշնամիներին կամ ում հետ դու արդարադատության խնդիր ես դրել։ Նույնիսկ արձանի մեջ տեսնում են Նեմիդա, ուրեմն Աստվածուհու կերպարի որոշ ելևէջներ, այսինքն այստեղ մենք ունենք բացարձակապես ոչ ակնհայտ, բայց որոշ առումով թաքնված, կոդավորված ազգային ուղերձ, իսկ մեջը բովանդակությունը եւ ասելիկը բավականին այսպես ազգային է։ Եվ այդ հուշարձանը, որ այստեղ հայտնվում է, ինքը ըստ էության մինչև հիմա էլ այնքան չի ընկալվում, որտեղ արտակնապես ինքը գնում է, հա, սովետ, հիմա էլ այդ կրակը մարված է, երբեմն մայիսի 9-ին բերում են բրունցքը, տանում են, հա, տեղաշարժվելով ինչ որ բաներ են անում, այդ իմաստով չի աշխատում, թեև մոտեցումը քո զոհերին Գյումրիում երկրորդ համաշխարհային պատերազմի այնուամենայնիվ բավականին արթուն մնում էր, նույնիսկ 90-ականներին, գիտեք, այդ ժամանակ Գյումրիում հերթական ուրեմն տարելիցի հետ կապված, հաղթանակի նշելու հետ կապված ավելի շուտ, հիմնել էին հաղթանակի այգին, որտեղ այդ զովասների հիշատակին իրենց ազգականները ծառեր էին բերել տնկել։ Եվ այդ ծառերը ժամանակի ընթացքում վերածվեցին մեծ ուրեմն բավականին հետաքրքիր այգի դարձավ, եւ 90-ականներին, երբ որ բոլորս բարելիքի խնդիր ունենք եւ ըստ էության մատերի արանքով էին նայում այգիներում ծառերը կտրելը, կտրելու երևույթին, այդ այգու այն ծառերը, որոնք որ ինչ որ մարդկանց հիշատակին էին տնկված, հանկարծ հայտնվեցին ժապավեններով կապված, դա նշանն էր, որ սա ծառ չի, սա հուշարձան է, այս ծառերը չի կարելի կտրել, եւ այդ ծառերը չկտրվեցին, այսինքն այդ թեկուզև փոքր նշանը, որ սա այդ սրբազան տարածքի հետ կապված է եւ ինքը տեր ունի, ում համար այս ծառը թանկ է որպես հուշ, ուրեմն ինքը այդ հուշը կրելու իրավունքը այնուամենայնիվ պահպանում է։
Այսինքն այդ հավերժ կրակի գաղափարը լեզուն ավելի շատ էստեղ է մնում, բայց պետք է ասել, որ ընդհանրապես հուշարձանային լեզուն այնպես չի, որ Հայաստանում միայն խորհրդային միության ժամանակ է ձևավորվում։ Մենք ինչպիսի հուշարձանների մասին կարող ենք խոսել, մինչև խորհրդային միությունը, ու մոտ ինչ է գալիս հիշողության մեջ, ինչ այսպես կոչված ազգային հուշարձաններ ունենք։ Եկեղեցիները դա ճարտարապետական, հա, կոթողներ են, այդպես մեծ խաչքարներ, այո, վիշապաքարեր, որոնք տարբեր ստելա, հա, քարային ստելաներ, դրանց ամենատարածված եւ մեզ հետ մենաշնորհումը կրողը երևի թե խաչքարն է, որ ամենտեղ, եթե ասում ենք խաչքարը կա, սա մերն է եւ այլն, բայց տեսեք ինչ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Ընդհանրապես խաչքարերի ձևավորումը մասնագետները, խաչքարագետները կապում են 4-7 դարեր, մինչև իր վերջնական տեսքը ձևավորվել կայանալ 9-րդ դարն է, ամենա այդպես զարգացած եւ հետո դրանից հետո արդեն անկում ապրող 12-րդ դարնը, ըստ էության քիչ թե շատ ինչ որ ձևով մինչեւ 18-րդ դար դերևս արդեն որպես հիմնականում գերեզմանակար, չնայած սկզբա ոչ միայն գերեզմանակարեր էին, մենք այն ունենք, բայց ի՞նչ է տեղի ունենում, երկու դար դան հետանում է, չկա 18-րդ դարից հետո մենք չունենք խաչքար, ու հանկարծ ինքը հետո երբ է նորից ի հայտ գալիս ձեր կարծիքով, որ թվերին, այո, Ռաֆայել Իսրայելյանը իհարկե ոչ բարիզբուն իմաստով խաչքար, բայց խաչը քարից կերտած ստեղծում է 65 թվականին, էլի ցեղասպանության զոհերի հիշատակին Էջմիածնի մարտաճարի Բաքում է այն տեղադրված, բայց դա իր ընթերցումը դասական խաչքար չէ, այսինքն սա այն խաչքարը չի, որ մենք գիտենք, որը պարտադիր պիտի քիվ ունենա, հա, որը պետք է խաչը կենտրոնում ունենա, որը պետք է վարդյակը ունենա, այդ երամասնությունը, այսինքն իր դասական կառուցվածքով ինքը այդ խաչքարը չի, բայց սովետի համար դա եզակի երևույթ էր, հանրային տարածքում հայտնվում է հուշարձան, որը խաչերից է բաղկացած։ Բայց հետաքրքիր է, որ մոտավորապես նույն ժամանակաշրջանում ոչ այդքան ակնհայտ, էլի խաչքարային լեզուն հանկարծ հայտնվում է իմ սիրելի Գյումրիին մոտ տարածքում, ցավոք շատ տխուր մի վայրում, որը հայտնի է որպես Ջարդի ձոր անվանտակ, սա մի տարածք էր, որտեղ Հայաստանի Հանրապետության տարածքում եւ այն քիչ տեղերից է, որ մենք կարող ենք ասել, որ ցեղասպանության անմիջապես մասայական սպանություններ են տեղի ունեցել, եւ դա Ջարդի ձորն է, Ջաջորից ոչ շատ հեռու տարածքում, ուր նույն Ռաֆայել Եղոյանը, ով որ Գյումրի Մայր Հայաստան հուշարձանի ուրեմն պատվանդանի հեղինակն է, ուղարկվում է որպես երիտասարդ ճարտարապետ, որպեսզի ծանոթանա, ու կառուցի եւ որպեսզի ծանոթանա, ինքը շրջում է այդ տարածքով գյուղերով մեկ եւ բազմաթիվ պատմություններ է հավաքում այդ դեպքերի մասին, խիստ ազդված լինելով ինքնուրույն նախաձեռնում է որոշ պեղումներ, եւ մի օր հայտնաբերում է մի ձեռք, կնոջ ձեռք երևի տարեց, որը սեղմում է բանալի, տամ բանալի, հասկանում է, որ կնոջ ձեռք է, որտեվ շորերի մնացորդները եւ այդ եզրերը դեռ կան, խիստ ազդված ինքը այդ բանալիով ձեռքը վերցնում է եւ ուղիղ գնում է քաղաքի իշխանությունների մոտ, ցույց է տալիս եւ առաջարկում է այդտեղ, դեռ չկա ցիտեռնագաբերտը, եւ առաջարկում է այդտեղ մի հուշարձան դնել, ոնց անել սովետ միություն, եւ տեսեք իշխանական, տեղական իշխանական կուսակցական նոմենկլատուրա, բայց որոնք այս տարածքում գրեթե բոլորը ունեն իրենց անձնական պատմությունը կապված ցեղասպանության հետ, եւ իր ընկերներից մեկը, որը ճանապարհական տրեստի կառավարիչ էր, առաջարկում է, որ ինքը իրավունք ունի
ցայտաղբյուրներ կառուցել։ Շատ ընդունված է Հայաստանում, գիտեմ, տարբեր տեղեր կառուցվում են ցայտաղբյուրներ եւ հեչ պարտադիր չէ, որ դու գրես, թե այս ցայտաղբյուրը ինչ-որ բանին նվիրված է։ Եղոյանին առաջարկում եմ, որ ինքը նախագիծը անի, թղթի վրա սա ձևակերպում են որպես ճանապարհային ցայտաղբյուր և կառուցում են բացարձակապես, մինչև հիմա ճիշտ է այդ հուշարձանի վրա չկա խաչ, բայց ինքը իր կառուցվածքով խաչքար է, ինքը այսպես իրար վրա հագնող սպիտակ սալեր են, որի վրա կա վարդյակ, որի վրա կա կրակ, խաչի փոխարեն, որը նաև ցեղասպանությունը արտացոլող գաղափարն է, և որից բխում է ջուրը 5 աղբյուրներով, և այդ ջարդի ձորում այն տեղադրում են. Եվ պարոն Եղոյանը, երբ որ ինձ այս պատմությունը պատմում էր, ասում է, իմ մեջ մտապահվել է ոչ թե պաշտոնական բացումը, որ այդպես կուսակցական ցերեկով եկանք, ուղղակի կտրեցինք, մեզ համար էր դա խորհրդավոր, ինքը իր մեջ և իր միջավայրում բոլորը դա գիտեին ոչպես խաչքար, տեղի բնակչությունն էլ հասկանում էր, որ սա խաչքար է, չնայած խաչ չկա վրան։ Ասում է, բայց այդ նույն օրը երեկոյան հանկարծ իմ դուրը թակեցին գիշերով։ Ես էլ այդպես տան տնային կոշիկներով դուրս եկա, ինձ ասեցին նստի մեքենան։ Ու տարան գիշերով, մութ, անհայտ ուղությամբ։ Ասում եմ, կեսից արդեն սկսեցի վախենալ, այս ուր ենք գնում։ Ասում եմ, ուր ենք գնում։ Ասում են, ձենդ կտրի, գնում ենք։ Ու հանկարծ, ասում եմ, հասնում եմ մի տեղ, որ մեքենաներ են կանգնած, բոլորի լույսերը ուղած է այդ հուշարձանի վրա, ժողովուրդը բոլոր գյուղերի այդ շրջակա եկել են ու նշում են այդ բանը, ու այդ ամբողջ գիշեր ինքը այդտեղ այդ անհայտ տաքսի վարորդների հետ ուրեմն նշում է իրական բացումը այն մարդկանց համար, այն գախնի երկրորդային, հա, շերտը, ցերեկը մի հուշարձան է, գիշերվանից ինքը հենց այն իր բովանդակությունն է բացահայտում, որին նվիրված էր։ Ավելին ասեմ, նույն վարորդները, ովքեր որ իրան տանում են և այս ամբողջը կազմակերպել էին, առաջարկում են ավելի մեծ հուշարձան, ասում է, ճիշտ ասած, իմ մտքում կար, ես ուզում էի այնտեղ փլուզված եկեղեցու գագաթ անել, որ այդ գաղափարը, որ մեր եկեղեցին, մեր ազգը փլուզվեց, կրոնը փլուզվեց, դա խորհրդանշվեր փլուզված եկեղեցական գագաթով, բայց դա շատ մեծ գումարներ էր։ Այս վարորդները ասեցին, որ մենք մեր աշխատած այսպես կոչված փողերով, հա, որովհետև իրանք նաև կարող էին ոչ ֆիքսված գումարներ աշխատել, այդ գումարները կբերենք, դու դա դիր։ Ես հրաժարվեցի, չնայած իրանք հավաքեցին, որտեղ ես դա ոնց էի կարող ձևակերպել, ոնց կարող էի դնել, չնայած նախագիծը արել էի։ Ասում եմ, թե հետո ես ուրիշ բան մտածեցի, ինձ առաջարկել էին նախագծել Գյումրիի երկաթգծի նոր կայարանը, շենքը, որը հատուկ նախագծեցի գմբեթով, որպիսի հետո մի գմբեթ երկաթբետոնյա դուրս գրեմ, հետո դա բրակ գրենք, և դա ես կարողանամ տեղափոխել որպես հուշարձան։ Ասում եմ, ցավոք, ես այդ ամբողջը արեցի, բայց երկաթգծի տնօրինությունը չհամաձայնվեց այդ կոնստրուկցիաներով գմբեթ և նախագիծը ուրիշ ձևի հաշվեցին, բայց իմ մոտ մինչև հիմա այդ իմ մտածած նախագծի պատկերը, նախագիծը պահպանվել է։ Սա ևս մի բանի մասին, որ դու ունես պաշտոնական հան ու մենք իշխանություն, և դրատակ ունես այլ գաղափարախոսություն, որը հնարավորության դեպքում ինչ-որ ձևեր էր գտնում իրեն ներկայացնել հանրային տարածքում։ Սա այն առաջի թեմայի շուրջ, որը ես անվանել էի ազգային բովանդակությամբ և սոցիալիստական ձևով։ Երկրորդ թեման, որ ձևակերպել էի որպես ազգային տարածք, կապված է նրա հետ, որ ցավոք Գյումրին սա մի քաղաք է, որը ըստ էության որպես քաղաք ձևավորվում է 19-րդ դարի ամբողջ ընթացքում շատ հետաքրքիր նախապատմությամբ, դրա հետ կապված մի հատ առանցին տեսություն ունեմ, որը բացատրում է, թե ինչու է դա ծիծաղի քաղաք, և որի հետև բավականին լուրջ և լարված սոցիալական պատմություն կա
դրան այսօր չեմ հասցնի անդրադառնալ, որտեղ ինքը շատ մեծ թեմա է, բայց այն ինչ որ կվերաբերի այսօրվա թեմային, կապած է 20-րդ դարի հետ։ Ինչի ասեցի ցավոք, որովհետև 20-րդ դարում Գյումրին վերապրեց երկու ավերիչ երկրաշարժեր, մենք սովորաբար հիշում ենք վերջինը, որովհետև դա շատ ավելի զոհեր ունեցավ, եւ մեր աչքի առաջ է դերևս հետքերը եւ մենք այն զգում ենք մի չորս, բայց ոչ այն ժամանակի համար պակաս աղետալի եւ աղմկալի էր ուրեմն հայության համար, նաեւ առաջին երկրաշարժը 1926 թվականին հոկտեմբերին էր, այդ երկրաշարժի ժամանակ մահացավ մոտ 300 մարդ, հաշվի առնելով, որ դա միահարկ շենքեր էին հիմնականում, եւ հենց այդ շենքերն էլ, որոնք որ թույլ կառուցված էին նախ եւ առաջ, հենց դրանք փլվեցին, մոտ 8000 շենքից ավել շատ լուրջ էր վնասվել, 5000 շենքից ավելին հիմնովին քանդվել էին, դուք կարող եք պատկերացնել ինչ վիճակում էր քաղաքը, եւ այս երկրորդ երկրաշարժը, որի արանքում մենք ունենք խորհրդային լենինականը, հա, որը ինչ որ ձևով այդ 20-ական թվականներին պիտի քանդված տարածքի այդ ավերակների վրա կարողանար ձևակերպել նոր քաղաքի հայեցակարգը, նոր քաղաք կառուցելու գաղափարը։ Տեսեք, Երևանը ամբողջությամբ մենք կապում ենք Թամանյանի հետ։ Եվ ես այս դաշտը չեմ մտնում, շատ դրա մասին խոսված է, քննարկված է, իդեպ ասեմ, որ Գյումրիի այդ քաղաքային գենպլաններից առաջի Սևագիրը նույնպես Թամանյանին է վերագրվում, բայց ավելի մանրամասն արված պլանը անում է Մազմանյանը, Չիսլիևը հետո գալիս է շենքերը կառուցում, դառնում է գլխավոր ճարտարապետ, սեյսմոկայուն շինարարության, իր մասին մի քիչ ավելի ուշ կխոսեմ, բայց գենպլանի հեղինակներ, կարևոր հեղինակներից մեկը Մազմանյանն է, իսկ սա լրիվ այլ ուղղություն է, հա, կոնստրուկտիվիստական ուղղությունն է, որը Թամանյանական դպրոցին հակառակ էր գործում, դա այսպես կոչված հայտնի օպրան էր, պրոլետարական ճարտարապետների միությունը, որոնք հարում էին Ռուսաստանում Գիզբուրգի ոպրա կոչված համամյութենական պրոլետարական ճարտարապետական կազմակերպությանը, եւ սրանք փորձում էին այստեղ խնդիր առաջանում, ինչ հայեցակարգ է դնել նոր քաղաք կառուցելու համար, ըստ էության փլատակներից հետո դու ոնց որ ստանաս տխուր ասել, բայց սպիտակ թուղթ, որի վրա պիտի ինչ որ մի բան գծես, ու այստեղ հիշենք, որ սա 20-ականներն է, 25 թվի այդ Ստալինի հայտնի զեկուցումն է, որ ձևը պիտի լինի ազգային, ուրեմն սկսվում են փնտրտուքներ, ինչը համարել ազգային, ավելի շուտ ինքը ասում է պրոլետարական, եւ սա կարևոր ճշտում է, որովհետև եթե մենք ասում ենք ազգային, ապա տեսեք, ինչը համարենք ազգային ճարտարապետություն, որտեղից Երևանը, որը բավականին այսպես արևելյան ճարտարապետությունը իր վրա կրող տարածք է, հա, մինչև Ռուսաստանի կայսրություն մտնելը, այստեղ նաև ռուսական քաղաքաշինական ազդեցությունն է գալիս, ըստ էության մենք հայկական քաղաքաշինական այդպես պատկերացում չընդհատվող ժառանգականություն, որը կարողանայինք ներդնել եւ որի այդպես դպրոցի կրողը մեզ համարենք, բայցի տաճարային ճարտարապետությունից ըստ էության չունենք, ունենք գեղշկական տներ, հա, եւ ունենք եկեղեցիներ, վանքեր, այն իշխանական պալատներ, որոնք որ երբեմն այդ պատկերացումն են տալիս, անին, որը ունենք միայն փլատակների տեսքով, հա, մեզ հասանելի տարածության մեջ, այն մյուս քաղաքները, որը համարում ենք հայկական, եթե գնանք իրականում նայենք 19-րդ դարի օրով
դեռ մեծ հարցական կլինի, թե հայ բնակչությունը այնտեղ քանի տոկոս էր կազմում եւ ինչ տիպի ճարտարապետությունն է այնտեղ խառնվում։ Դու չես կարող լինել մի կայսրության մեջ, մի համակարգի մեջ եւ ունենալ բացարձակ տարբերվող ուրույն ենել քաղաքներում, հա, որտեղ որ վարչական միավորներ են նստած եւ փողը կենտրոնից է գալիս եւ դրա համար իրենց պատվերը ինչ իրենց ճաշակն է գերիշխում, կարողանաս պահել այդ քո ինչ որ քո պատկերացումներով ճարտարապետությունը։ Գորիսն ու Գյումրին, որը որ ունենք, էլի տեսեք, ինչի հաշվին ենք մենք օրինակ համարում, որ Գյումրիի ճարտարապետությունը հայկական է, կամ չենք կարող ասել, չէ, հայկական է, կամ բայց տեղացիները համարում են, որ շատ տեղական է։ Ես էստեղ հիշում եմ ճարտարապետներից, ես ճարտարապետ չեմ, ճարտարապետի ուրեմն պատմության մասնագետ չեմ, արվեստաբան չեմ, դրա համար այս դեպքերում միշտ հղում եմ անում մասնագետների կամ իրենց հետ զրուցում եմ եւ փորձում եմ հասկանալ իրենց տրամաբանությունը։ Ասում են, այո, Գյումրին դա դասական քաղաք է, ռուս ինժեներների կողմից ի սկզբանե նախագծված, այն գենպլանը, որի վրա հետո Թամանյանն է աշխատել, Մազմանյանն է աշխատել, ըստ էության ընդլայնում է այն միջուկը, որը ռուսական կայսրությունը դրել էր։ Դա հիպոտամյան ցանց կոչված գաղափարն է, երբ որ դու ոնց որ քաղաքը շատ գաղութատիրական է, ասեմ իմանալ, երբ որ դու քաղաքը կառուցում ես թղթի վրա, ուղիղ գծերը զուգահեռ եւ ուրեմն ուղիղ անկյան տակ քաշում ես, ուղիղ փողոցներով Նյու Յորք, հա, ուղիղ փողոցներով եւ հատող ուրեմն 90 անկյան տակ այլ փողոցներով ունես ցանց վանդակ, հա, ու ամեն թաղամասը հստակ հաշվարկված հեռավորությամբ, լայնությամբ, նույնը իդեպ Գորիսնա, բացարձակապես նույնը։ Այսինքն ունենք ռուսական քաղաքաշինական միտք։ Ինչն է դա դարձնում տեղական։ Նույնիսկ բնակարանները, եթե նայենք, շատ հետաքրքիր խառնուրդ է Գյումրիի ժողովրդական բնակարանը, որտեվ 19-րդ դարում, եթե նայում ես, ինքը ոնց որ իրար վրա է նստում ռուսական արդեն տների գաղափարը, այդ հատկապես Դախոդնեի դոմ կոչվածը, մեծ մասը արևմուտքից Եվրոպայից նույնիսկ ստացած կատալոգներով վերարտադրված տեղայնացված ինչ-որ չափով նախագծեր, բայց որոնք արված են տեղական քարով, տեղացի վարպետների միջոցով, քարտաշական տեղական դպրոցով, որը մինչև այդ կարող էր հազար ու մի բան կառուցել, ուրեմն ինչ ունենք, մեծ մասամբ տեղական քար, տեղական քարտաշ, եւ այդ որ ասում եմ ռուսական պատուհաններ, այդ դրսի փակող ուրեմն փայտյա փեղկեր, լրիվ իրանց ազդեցությունն է անկեղծ ասած, բայց մեջը, եթե դուք նայում եք, կտուրը, երբեմն նույնիսկ որոշ դեպքերում երթիկ պահպանված, հողածածկ կտուր, որոնք շատ դեպքերում պահեցին, ունենք այս երկու ժողովրդական բնակարանի եւ ռուսական շինարարական մտածողության համադրում։ Ուրեմն, ինչպես ճարտարապետներից մեկը ինձ ասեց, ունենք ռուսական քաղաքաշինական միտք տեղական շինարարական ձեռագրով։ Եվ կարծես թե իմ համար ամենադիպուկ ձևակերպումն է։ Բայցի սրանից, բայցի տեղական քարից, որը ի սկզբանե հայտնի սև տուֆներ, անեի պլատակներից նաև գիտենք կարմիր տուֆի հետ խաղը, որ որոշ կարևոր տեղեր ինկրուստացիաներ են անում, այսինքն շեշտում են, հա, կամարները, շեշտում են երբեմն սյունները։ 20-րդ դարի սկզբին Գյումրիում փաստորեն առաջանում է այդ բոլոր մեր ճարտարապետների տարբեր ուղղություններ հարող ճարտարապետները, փորձում են իրենց պատկերացրած ազգայինը այստեղ ի կատարածեն։ Մի դպրոցը, նեոկլասիցիստական դպրոցը, որը շատ մոտ է թամանյանական դպրոցին, որը փորձում է անի, որը շատ մոտ է Գյումրին, հա, այդ ճարտարապետությունը նմանեցնել եւ տեղափոխել Գյումրի, օրինակ Կինո Հոկտեմբեր թատրոնը, որը կամարներով, այո, ուրեմն Ղազար Սարգսյանի աշխատանքը, սկզբից 24 թվականում է, հետո ինքը
այրվում է ու հետո 26-ին վերանորոգում են ու երկրաշարժը դիմանում է այդ շենքը 26-ի այդ էլ ասեմ սա մի ուղղություն է մյուս ուղղությունը այդ կոնստրուկտիվիստների դպրոցն է որի համար ազգայինը դա պրոլետարականն է դա ժողովուրդն է նախ եւ առաջ գեղչկուկը սովորական մարդը ուրեմն իրենք դեմ են որևէ տաճարային ճարտարապետության դրա համար իրենք մեծ վեճեր ունեին Թամանյանի հետ իրար վրա նույնիսկ հայ պատմություններ կային գրելու եւ այլն այդ կարող ենք ասնել որովհետեւ մարդիկ տոգորված էին իրենց գաղափարախոսությամբ եւ իրենք առաջարկում են կառուցել տներ որոնք որ իրենց մեջ կունենան այդ ժամանակի շունչը հաղորդող մտնում են տեխնոլոգիաներ, հա, մարդիկ արդեն ինքնաթիռներով են թռնում, հազար ու մի հեռախոս է հայտնվում, նոր բաներ, որ մարդկանց ոգեշնչում է։ Եվ պատահական չէ, որ Քոչարը, որը նախագծում եւ կառուցում են եւ Գյումրի Լենինականի կենտրոնական հրապարակի ամենակարևոր քաղաքային խորթի շենքը, մտածված էր որպես ինքնաթիռ, թևերը բացած ինքնաթիռ, որը իջնում է կլոր ուրեմն պատուհաններով նախագծի ամբողջ գաղափարախոսությունը հենց դա է։ Եվ այդ ժամանակի շունչը այնքան ուժեղ է, որ կողքին կառուցված ուրեմն այսպես անկյունային շենքը, որը Գյումրիում հայտնի է որպես լոտկա շենք, ուրեմն եթե այստեղ տեղական բարերով ասեմ սամալյոթ է, ուրեմն կողքին պիտի լինի լոտկա, չնայած ինքը բացարձակապես նեոկլասիցիստական շենքը։ Էլի Անի, ուրեմն ճարտարապետության տրամաբանությունը շարունակող Քաչազնունու շենքն է, որը շատ հետաքրքիր պատմություն ունի, որովհետև դրա ուրեմն հիմքի քարերը, գերեզմանակարերն են, որը այգուց տեղափոխել են, եւ հետո ինքը դառնում է ԿԳԲ-ի ուրեմն աշխատողների համար բնակարանների շենք, հետո գրադարան, հիմա այնտեղ եկեղեցու ուրեմն թեմի առաջնորդ տարան է, ուրեմն Շիրակի եւ այլն։ Բայց տեսեք, այդ ժամանակվա մարդը արդեն ինքը սկսում է մտածել այդ կոնստրուկտիվիստական հա տրամաբանացում, թե գուզև ինքը կոնստրուկտիվիստական չշենքա, բայց եթե սա սամալյոտ է, ուրեմն սա լոտկա է, այնքան դու հավաքում ես այդ նույն հրապարակի վրա Գյումրիում, ինքը այդ առումով շատ հետաքրքիր մի տարածք է, որովհետև դու ունես գրեթե բոլոր այդ ժամանակ գործող, նույնիսկ հիմա ավելացրած նոր պոստմոդեռնիստական շենքի հաշվին ունես բոլոր ուղղությունները ճարտարապետական ներկայացված։ Բայց մի կարևոր Չիսլիևին անդրադառնամ, որը շատ հետաքրքիր դեմք է։ Այս մարդը Ռուսաստանից է, Նորնախիջևանից է, որը գնում է, սովորում է ուրեմն Մոսկվայում, այնտեղ մասնակցում է երիտասարդների ուսանողների ուրեմն բողոքներին, նրան դրա համար դուրս են հանում համալսարանից, տեղափոխվում է ուրեմն Մերձբալթիա, ինչ որ մի համալսարան կարծեմ Տարտուում ավարտում է, որից հետո ուրեմն նա գալիս է Թիֆլիս, այնտեղ է սկսում աշխատել որպես ճարտարապետ, ընդ որում ասեմ, որ այդ ուղեգիցը լինի ռուսաստանյան որևէ քաղաք, թե Հայաստան, կրթությունը հիմնականում Սանկտպետերբուրգ, հետո Թիֆլիսում որոշակի փորձի ձեռք բերում, հետո տեղափոխություն Հայաստան, արդեն խորհրդային Հայաստանը կառուցելու։ Չիսլիևը բացարձակապես այդ նույն ճանապարհով գալիս է Թիֆլիս, իրան որպես երիտասարդ ճարտարապետի առաջարկում են մի հատ շենքի համար նախագիծ անել, որը շատ վատ վիճակում է, վատար, բայց ուզում են երրորդ հարկը երկու հարկանի շենքի վրա կառուցել, ինքը հրաժարվում, ասում է, որ շենքը չի դիմանա, պետք չի երրորդ հարկը սրա վրա կառուցել, իրան չեն լսում, ուրիշ ճարտարապետ են կանչում, երրորդ հարկը կառուցում են, շենքը փլվում է։ Եվ ինքը ստանում է այսպիսի համբա, որ ինքն էլ ամուր ճարտարապետության լավ գիտակ է, ու երբ որ 22 թվականին Սյունիկում երկրաշարժ է լինում, իրան հրավիրում են, որպիսի ինքը այդ ավերակների համար նոր տարբերակ առաջարկի սեյսմակայուն ճարտարապետության, հետո 26 թվականին ինքը նաև մասնակցում է Գյումրիում հատուկ մրցույթ են անում երկրաշարժից հետո սեյսմակայուն ճարտարապետության լաբորատորիա ստեղծելու եւ ինքը հաղթում է այդ մրցույթը, ստեղծում է լաբորատորիա եւ սկսում է աշխատել։ Եվ ինքը նույնպես փնտրում է
ազգային ճարտարապետություն։ Ու տեսեք, ստեղծվում է մի տեսակ սեյսմիկ ճարտարապետության որոշակի գաղափարախոսություն, որը էմոցիոնալ արձագանք է երկրաշարժին։ Երբ որ դու չես ուզում, որ լինի նախկինը, նախորդը, որովհետև ինքը ցույց տվեց, որ ինքը անկայուն է, նոր բան ես ուզում անես, մյուս կողմից դու խնդիր ունես փլուզված շենքերի մեծականակ կառույցներ նոր առաջարկես, որտեղ մարդիկ դրսում են, սա հնարավորություն է տալիս հանդուրժողականություն ցուցաբերել տարբեր ճյուղերի հանդեպ, մեկը մյուսի հանդեպ, դրա համար նույն տարածքում դու կարող ես տեսնել բազմազան ուղությունների կողքի կառուցվող շենքեր, եւ երրորդը Գյումրիում մի հատ հետաքրքիր բան կա, որը շատ Գյումրվա առանձնահատկություն է։ Տեղի քարը, տեղական տուֆը սև է։ Սևը միանգամից ասոցացվում է սքո գույնի հետ։ Եվ դրա համար 26 թվականին, մինչև այդ էին ռուսներն էին ներկում, որտեղ իրանք սովոր են շենքերը ներկել։ Տուֆը իրանց համար այդպես արժեք այդ իմաստով չուներ, բայց Չիսլիվը ինչ է անում, ինքը սևին սկսում է հակադրել սպիտակը։ Իր համար ինքը պարտադիր այդ սպիտակապատ բաները, որ ծածկում է, ու հետներ փորձում է անի ճարտարապետությունից ինչ-որ բան բերել, եւ այդ ձգված կամարները, որը բնորոշ են անյուն կարող ես հանդիպես, ինքը տեղափոխում է, եւ իր այդ նոր առաջարկվող քիչ թե շատ կոնստրուկտիվիստական տեսանկյունից, այսինքն կառուցողական, հա, շինարական տեսանկյունից, ամուր, որտեվ 88 թվականի երկրաշարժներ ցույց տվեց, որ դրանք ամուր են, որտեվ այդ շենքից ոչ մեկը չփլուզվեց, դրանք կայուն մնացին, բավականին կայուն երկու հարկանի, երեք հարկանի շենքեր է առաջարկում, որոնք ունեն շատ հաճախ այսպես ձգվող կամարներ եւ սպիտակ գույնի ներկած։ Ու եւ աստիճաններ, այդ ձգվող կամարները, եթե մենք հայկական ճարտարապետության մեջ ինչ-որ մահմեդական ազդեցություն զգում ենք, շատ հաճախ այդ ձգվող կամարների մեջ ենք տեսնում աչքը, որովհետև սովոր է դրա մեջ այդ բանը ընկալել, նմանությունը։ Ու պատկերացրեք, սպիտակ ու ձգված, միանգամից այսպես արաբական ճարտարապետությունը աչքիդ առաջ գալիս, ու անսպասելիորեն այսպես օրիենտալիզմի հոտ է գալիս, հա, այս ամեն ինչից։ Թվում է, թե հայ ճարտարապետ է, փորձում է ստեղծել հայ ճարտարապետություն, բայց ստանում է արդյունքում մի պատկեր, որը ոչ տեղացիներն են շատ ընկալում որպես հայկական, հա, ոչ էլ ինքը մյուսների կողքին այդ դրսի համար է ստանում այդ ընկալումը որպես հայկական։ Ասեմ, որ Վրաստանում էլ է ինքը նմանատիպ բաներ փորձել անել, դրա համար իրան երևի Վրաստանում շատ չեն սիրում, որովհետև իր առաջարկած վրացական ազգային ճարտարապետությունը նույնպես չի ճանաչվում որպես վրացական։ Բայց սա կողքին այս մարդը մի շատ կարևոր բան է անում, որը կարծես թե մեր ազգային ճարտարապետության վրա ավելի շատ է ազդել, քան այդ մի քանի շենքը, որոնք որ երկրաշարժը դիմացան, բայց պատկերը ճանաչելու, ընդհերցելու որպես ազգային չստեղծեցին։ Ինքը ամեն անգամ, երբ որ Վրաստանից գալիս գնում էր, ինքը այդ ժամանակ շարունակում էր մնալ նաև Թիֆլիսի գլխավոր ճարտարապետ, դրա համար հաճախ էր գնում գալիս, ուրեմն Վրաստանից դեպի Հայաստան հյուսիսից մտնում էր, եւ Երևանի հետ էլ շատ կապեր ուներ, հաճախ անցնում էր Արթիկի կողքով, եւ հենց ինքն է Արթիկի այդ տուֆի բացահայտողը։ Ավելին, ինքն է պնդում, որ ստեղծվում է երկաթգից Արթիկից դեպի Լենինական, որպեսզի այդ տուֆը հեշտությամբ տեղափոխվի։ Այսինքն, այն որ հետո մենք ունենք տարբեր տեղեր, այսպես վարդագույն քաղաքներ եւ այլն Արթիկի տուֆի հաշվին, մեծ մասամբ իրեն ենք շնորհակալ, իսկ դա պիտի ասեմ, որ կոնստրուկտիվիստական ուղղության համար կարևոր երևույթ էր, որտեղ իրենք ասում են, որ ազգայինը ոչ միայն պետք է լինի պրոլետարական ժողովրդինը, այլ նաեւ հնարավորինս տեղական կլիմային բնությանը հարի եւ իրանից վերցրած այդ բնամը թերքով տեղական նյութից կառուցված, եւ այդ առումով ինքը շատ կոնստրուկտիվիստական է։ Այսպես ասած, մենք ունենք մի հատ շատ անսպասելի համադրություն, կոնստրուկտիվիստական օրիենտալիստ այդ ճարտարապետ, որը հազիվ թե մեկ այլ տեղ ունենք, որը այդպես ճարտարապետական
փորձերի, հա, փնտրտուկների ազգայինը փնտրելու 20-րդ դարի սկզբում ազգայինը փնտրելու ճանապարհներից մեկն է, որը ինձ թվում է, որ բոլոր դեպքերում հետաքրքիր երևույթ է, արդյունքում ունենք շատ ավելի բազմազան ճարտարապետություն, քան որևէ այլ տեղ։ Սա երկրորդ հարցի հետ կապված, ինչ համարենք ազգայինը կամ ինչպես փնտրենք ազգայինը։ Երրորդ թեման ես առաջարկել եմ նայել, վերնագրել եմ հայոց հարսանիքի փոխակերպումը, ու պարզ է, որ եթե ես հիմա ձեզ ծեսարձես անդրադառնամ, բացատրեմ այդ փոխակերպումները, տարբերակները եւ այլն, մենք հաստատ մի երկու տեղ ենք, որովհետեւ ես սրա մասին 600 էջից ավել էջանոց գիրք եմ գրել, եւ հավատացեք, մոտ մի 15 տարի ես նյութը հավաքել եմ, մշակել եմ, աշխատել եմ, եւ իմ համար բացարձակ շատ բաներ հայտնաբերել եմ, չիմանալով, այսինքն փնտրելով երևի ինչպես շատ հայեր, թե որն է այն ճիշտը, իսկականը, մաքուրը եւ այլն, ինչ որ շատ հաճախ իմ մոտ գալիս են լրագրողները եւ ասում են, ասեք մեր ճիշտ հայկական հարսանիքի ձևը, եւ երբ որ ես ասում եմ, որ ազգային հարսանիքը դա այն է, որ հիմա է ձևավորվում, նկատի ունենալով, որ այդ միատեսակությունը հիմա դուք կարող եք գտնել, եւ նախկինում ինքը շատ ավելի տարատեսակ է եղել եւ տարբեր է եղել, ասում են, դուք երևի ապազգային եք, ոչ թե ազգային, դե ճիշտ ասած այդ ճանապարհը ազգայինից դեպի ապազգային անցնելը իմը շատ երկար եւ ցավալի է եղել, բայց գոնե այս պահից համար հիմնավորված այլ բան կարող եմ ասեմ, որպեսզի այդ նույն դժվար ճանապարհով չգնաք, հիմնական ոնց որ դրույթները դուրս հանեն, ինչի վրա ուշադրություն դարձնենք, երբ որ մենք խոսում ենք ընդհանրապես հարսանիքում տեղի ունեցող իական տարբերությունների մասին։ Ինչ ունենք որպես համալիր, հարսանեկան համալիր, հա, ամբողջություն։ Ունենք, եկեք ժամանակագրորեն դա բաժանենք 3 տարբերակի, 3 տեսակի։ Այսպես կոչված ավանդական հարսանիք, խորհրդային շրջանի համար արդիականացվող կամ արդի շրջանի հարսանիք, եւ մեր օրերի հարսանիքը եկեք պայմանականորեն անվանենք հետ արդի հարսանիք։ Ինքը շատ տարբեր է, ես կարող եմ հիմնավորել, ինչի եմ դա այդպես անվանում կամ համարում։ Ինչ է նշանակում ավանդական հարսանիք։ Երբ որ մենք ասում ենք ընդհանրապես ավանդույթ, շատ դժվար ձևակերպում է, հա, որ պահից համարենք, որ ավանդույթը հաստատվել է, որ պահից համարենք, որ սա մերն է, որ դարաշրջանից մինչև որ դարաշրջանը, արդյոք սրա շուրջ կա գիտնականների մեջ որևէ համաձայնություն, շատ տարբեր են մոտեցումները։ Ավանդույթի հետ կապված օրինակ կա Վալերստայնի մի շատ հաջողված ձևակերպում, ասում է, մեկ անգամ հաջող կրկնվող փորձը կարող ենք համարենք ավանդույթ։ Շատ պարզ, այսինքն երբ մի բան արեցի ու էլ ես ուզում նույն ձևի անել, ինքը այդպես կրկնողությունը արդեն իր մեջ ունի որոշակի ավանդականություն։ Մյուս կողմից, եթե մենք խոսում ենք այն ավանդույթների մասին, ավանդական ժառանգության, հա, մշակութային ժառանգության մասին, որը ինչ որ ավանդույթի վրա է հիմնված, այս դեպքում ունենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի ձևակերպումը, որի համար դու պետք է մի քանի սերուն անընդհատ չընդհատվող ժառանգականություն ունեսնաս փոխանցվող ինչ որ ավանդույթի եւ այն դերևս լինի կենթանի։ Այդ դեպքում իրան կարող են սա օրինակ ծեսի դեպքում ընկալել որպես ոչ նյութական մշակութային ժառանգություն։ Բայց երբ որ այսպես մեր ժողովրդական կենցաղային զրույցում ասում ենք ավանդական, առաջի ասոցիացիաները, որ գալիս են, դա այն է, որ դա հնարավորինս հին, հա, հնարավորինս նախնիներ, ինչքան խորը, այնքան ավանդական, ինչքան անփոփոխ եւ ճիշտ, ուրեմն դա է, եւ հենց դա է, որ մենք կարող ենք անվանել ազգային։ Ինչի հիման վրա կարող ենք դա ասել։ Հարսանեկան նկարագրություններ ըստ էության մենք շատ չունենք։ Ունենք եկեղեցու միջոցով գրանցված ծիսակարգեր, որը եկեղեցին է կատարում, եւ դա ավելի շատ ճիշտն ասած միջամտությունն է, երբ որ այն գործող ժողովրդականը ինքը փորձում է բարեփոխել, հարմարեցնել նոր քրիստոնեականի, եւ առանցին նկարագրություններ, դրվագներ
այդ ժողովրդական այսպես կոչված հարսանիքի մասին մեզ շատ քիչ տեղեկություն է տալիս։ Ամենահին, քիչ թե շատ, այսպես տավալուն տեղեկությունը, որը ունենք, դա մի անանուն ձեռագիր է 15-րդ դարից մնացած, որտեղ մոտավորապես 21 ծես է նկարագրված, որոշ դերակատարներ, օրինակ աղվեսը, հա, հարս ու փեսայի նարոտի հետ կապված տեղեկություն, որոշ բաներ այնտեղ ունեն գրանցված, որ կարող ենք նույնիսկ այսօր էլ դա տեսնել։ Բայց այդ ամբողջ ժամանակաշրջանը, սկսած երևի առաջին պետություններից, առաջին համայնքների ձևավորումից, մինչև 19-րդ դար, ըստ էության մենք կարող ենք անվանել նախամուդը։ Այսինքն մի միջավայր, որտեղ որ ոչ թե պետությունն է որոշում, ինչպես պետք է առաջ գնալ մշակույթի վրա համահարթեցնող ազդեցությունը ունենալ, այլ համայնքները, փոքր խմբերն են ձևավորվում, և ամեն մեկը ինչ-որ տրամաբանությամբ խմբի մեջ գործող մեխանիզմներով է փորձում կարգավորել իր կյանքը։ Այդ իմաստով, որ հակադրում են օրինակ ավանդական մշակույթը արդի մշակույթի հետ, ժամանակակից մշակույթի հետ, գիտնականների համար այնտեղ կան շատ հստակ տարբերակիչներ, օրինակ, ասենք, ավանդական մշակույթը դա սովորաբար բանավոր փոխանցվող մշակույթն է, դա փոքր համայնքների մշակույթն է, դա ընտանիքն է, որը երասերունդ է եւ ավելին է, դա այն համայնքներն է, որտեղ դաստիարակությունը այնպես է կատարվում, որ նախնիների անցյալը ժառանգների ապագան է։ Դրա համար նախնիներին, այսինքն ավակներին լսելը շատ կարևոր է դառնում, որովհետև դու այլ տեղից փորձառություն ձեռք բերելու կոմենսնագիտությունը ստանալու չունես։ Դրա համար, այսինքն մեծերին հարգելը, այդ նահապետական կառուցվածքը ինքը կարևոր է այդ տիպի հասարակություններում ողջ մնալու համար, հա, առնվազն։ Քո տնտեսությունը, սոցիալական հարաբերությունները, ավակների գերիշխանությունը դրա վրա է հիմնված։ Այդ նահապետական կառուցվածքը ինքը ուղիղ ամրագրված է այդ շրջանի տնտեսության և սոցիալական կառուցվածքով։ Դրա համար, երբ որ դա սկսում է փոխվել, քանդվել, առաջ է գալիս արդի ժամանակաշրջանը, որը տարբերվում է նրանով, որ դու ունես քաղաքներում բնակչության կենտրոնացում, տեխնոլոգիաների զարգացում, ընտանիքների փոքրացում, կրթությունը, դաստիարակությունը արդեն ստանում են ոչ միայն ընտանիքներում, այլ նախ եւ առաջ հաստատություններում, հա, մանկապարտեզ, դպրոց, հեռուստացույց, չգիտեմ, այլ աղբյուրներ, այ այդ տեսակ հասարակությունը ինքը արդեն համարվում է արդի, եւ այդ անցումը ճիշտ ասած շատ ցավոտ էր։ Եթե հիշեք Կամյուի աշխատանքներից մեկում ինքը շատ լավ բնորոշում է այդ անցումը, ասում է, չէ, համարձակվես, հորդ պատասխանես, դա օրինակ չէ, պահանջ է։ Այդ շրջանի համար դա տարօրինակ պահանջ է արդեն, որտեղ մարդը ատոմացվել է, ինքը ինքնուրույն է կառուցում, իր սոցիալական մոբիլությունը իրեն թույլ է տալիս այսօր գյուղից, հա, վաղը կարող է նախարար դառնա ի վերջո, ավանդական հասարակությունում այդ ավելի կուր կառուցվածքի դեպքում դու այդ շրալությունը չէր կարող քեզ թույլ տալ, դա ինչ-որ եզակի դեպքերի մասին է կարող գնալ խոսքը, այլ ոչ թե համընդհանուր կանոն է։ Ուրեմն այդ ավանդական այդ տիպի հանրությունները բնականաբար ունենում են ծեսեր, որոնք որ սպասարկում են այդ տիպի հասարակությունների կարիքները։ Այդ տիպի հասարակությունների ամուսնությունները հիմնականում տնտեսական պայմանագրեր են երկու ընտանիքների միջև։ Սեր, մյուս, այսպես ասած, թիթեռնիկներ նկարելը այնտեղ էական երևույթներ չէին։ Այնտեղ կարևոր էր, որ երկու ընտանիք կարողանան ճիշտ գլխագին վճարել, ճիշտ օժիտ դիմացը տալ, բացի դրանից ապահովեն սերնդափոխությունը, սերնդաճությունը, որովհետև գյուղատնտեսությունն էր հիմնական ինչ է, որ բնորոշ է ավանդական հասարակություններին, գյուղատնտեսության վրա խարսված տնտեսությունը ենթադրում է, ինչքան շատ աշխատանքային ձեռք ունենալ, այդքան շատ հնարավորություն ունենալ, ուրեմն հարստություն կուտակել, հենց այդ պատճառով հայերիս մոտ ընդունված էր հարստությունը չափել միաժամանակ օրորոցների եղած քանակով։ Դրա համար գերդաստանները դա կարող էին լինել մեծ հանրություններ,
70, 100, 150 հոգանոց պատկերացրեք համայնք, որը պետք է կառավարվի, որը մի տանիքի տակ է ապրում։ Դրա համար հազար ու մի տեսակ չխոսկանություն, հարցերի միջև հիերարխիա, ավակ կնոջ, գերիշխանություն, երբեմն նույնիսկ այդպես դիկտատի հասնող կառավարչական կարողություններ եւ այլն, իրենք ունեն իրենց ներքին որոշակի դրամաբանությունը։ Երբ որ դու գալիս ես արդի ժամանակաշրջան, այդ դրամաբանությունը բնականաբար սկսում է փոխվել։ Անցումը շատ ցավոտ էր եւ երկար էր եւ մի օրում չէր կատարվում։ Եվ այն ինչ որ ավանդական հասարակություններում քո հարսանիքը ինքը իրադարձությունն է, որտեղ նախ եւ առաջ հասիատերը, շահողը պիտի լիներ ողջ համայնքը, գյուղը, հա, ով զուռնայի ձայնը լսեց, ինքը հրավիրված է հարսանիքի։ Այսինքն ամբողջ համայնքի համար դու ընդամենը ազդարարում ես, որ սկսվեց։ Ու արդեն դու այդ կանչը, այդ գնալ մասնակցելը պարտադրանք է, դու չես կարող դրանից գլուխ պահել, որովհետև այ եթե դու գլուխ պահես, չլինես, քոնն է չեն գա, իսկ քո համայնքի մեջ ներկայությունը ունենալը եւ փոխադարձ օգնության օգնություն ստանալը գոյատևելու կարևոր պայմաններից մեկն է։ Ուրեմն դա պարտադիր կամավոր մասնակցություն է մի կողմից, մյուս կողմից նպատակը, ինչպես ասեցի, որթածնությունն է։ Ու հատկապես տղաների, բնականաբար, որովհետև որպես աշխատող ձեռք եւ մնացող տնտեսությունում իրենք ավելի են կարևորվում, ինչեւ հիմա ցավոք մենք դրա ուրեմն հետևանքները դեռ կրում ենք աղջիկների ուրեմն ծնվելու հետ կապված դժգոհություններով եւ տխրության, այդ տարածված արատավոր սովորության հետ, որը այսօր այլևս անիմաստ է, հա, եթե մենք նայենք ինչպիսի կառուցվածք այսօրվա հասարակությունը ունի, բայց այնուամենայնիվ ինչի եմ սա ասում, որովհետև եթե մենք նայենք այսպիսի մի հատ աղյուսակ պատկերացրեք, ես միշտ այդ աղյուսակը գծում եմ, ցավոք էստեղ չունենք գրատախտակ, որ միանգամից դա մտապահվի, ուրեմն ավանդական հարսանիք է, հաստիատերը համայնքն է, կարևոր իմաստը, քանի որ այս ամուսնության զավակածնությունն է, ուրեմն դուք սխալված չեք լինի երբեք, եթե որևէ խորհրդանշան հարսանիքի հետ կապված մեկնաբանեք որպես պտղաբերությունը ապահովող իմաստ ունեցող խորհրդանշան։ Ինչի վրա ուզում եք մատը դրեք։ Այսինքն այնպես չի, որ սա շատ բարդ է, կողքից կարող եք ինչպես ցանկացած խորհրդանշանները միշտ ունենում են բազմիմաստ բովանդակություն։ Այս դեպքում այդ բազմիմաստության մեջ որոշակի նեղ իմաստ ձևավորվում է կախված կոնտեքստից, հա, ինչ միջավայրում, ինչ ծեսի կապակցությամբ է այս կամ այն գույնը, խնձորը, նուրը, չգիտես ինչը օգտագործվում։ Գերիշխողը, նպատակը, իմաստը, պատկաբերությունն է։ Եվ այն ուղեկցող տարբեր զարդարանքները, որոնք որ դառնում են նաև խորհրդանշաններ, հա, դրանք այդ իմաստը եւ նպատակը ունեն։ Եվ մի կարևոր բան եւս։ Հարսանիքը շատ յուրահատուկ ծես է, որը միաժամանակ մի քանի գործառույթ ունի։ Բացի նրանից, որ երկու ընտանիք են իր հետ պայմանագիր կնքում երեխա ունենալու նպատակով, սա նաև մի ծես է, որը ֆիքսում է մարդկանց աճը։ Նախկինում ավանդական հասարակություններում մարդիկ իրենց ծննդյան օրերը չէին հիշում, չէին նշում, տարեթիվը գիտեին բավականին պայմանական, այս մարդը, հա, ինձ ասել են, որ ես ծնվել եմ, երբ որ մեր, չգիտեմ, կովը սատկեց, կայծակը խփեց, այս ինչը հարձակվեց, մոտավորապես, ինչ որ մի ցուրտ էր, ձմեր էր, ամառ էր, մոտավորապես այս ամբողջը, բայց մարդու աճը այնպես չէ, որ մարդիկ չէին տեսնում եւ չէին ֆիքսում։ Այդ աճը արձանագրվում էր մարդու ֆիզիոլոգիական աճը արձանագրելով, այսինքն
առաջին մազը դեմքի տղաների բուսնելով, չգիտեմ, աղջկն է մոտ դաշտանաշրջանը, դրա համար առաջին ատամը դուրս գալու, թափելու, մինչև հիմա մենք այդ տիպի ծեսերի ինչ-որ արձագանքներ դեռ ունենք ատամհատիկը, որ նշում ենք եւ այլն, այսինքն կա այդ աճը ֆիքսող բազմաթիվ ծեսեր. Դա այդ տիպի ծեսերը, որպես կանոն կոչվում են նվիրագործական ծեսեր, նվիրագործման ծեսեր, որոնք որ արձանագրում են մարդու սոցիալական կարգավիճակի փոփոխությունը. Այդ նույն տիպի տեսքով տիպի ծեսերից է նույնիսկ երթմնակալության տարբեր ծեսեր, դիպլոմի պաշտպանության ծեսեր, ազնագիր ստանալու հետ կապված արարողություններ, սոցիալական կարգավիճակը փոխվում. Այդ տիպի ծեսերը ունեն միևնույն կառուցվածքը։ Կառուցվածքի իմաստը այն է, որ ծեսերի մի մասը ուղված է նրան, որ քեզ, որպես այդ նվիրագործման գործընթացը անցնող, անջատեն նախորդ խմբից, որի անդամն ես դու, երկրորդ փուլը անցում կատարես, եւ երրորդ փուլը միացնեն այս նոր կարգավիճակի խմբերի մեջ։ Այդ իմաստով աղջիկները առանցին ծես են անցնում, հա, նվիրագործման չամուսնացած երիտասարդ աղջիկներից դեպի ամուսնացածը։ Տղաները իրենց հերթին անցնում են չամուսնացածից դեպի ամուսնացածի կարգավիճակ։ Դրա համար իրենց միշտ ուղեկցում են չամուսնացածների խմբեր, որից իրենց պետք է անջատեն հարսնակուրերի, իդեմս հարսնակուրերի, իդեմս տղաների դեպքում թեզ ազաբաշիների կամ մակարապետերի եւ այլն։ 17-րդ դարում դրանց քանակը ավելի շատ կարող էին լինել։ Հիմա երբեմն նույնպես հանդիպում ենք տարբերակներ, որ շատ են։ Հարսնակուրերի դեպքում նույնիսկ ունենք տարբերակ, երբ որ երկու հատ են, մի հատ ամուսնացած, մի հատ չամուսնացած։ Ամուսնացածից անջատվում է, միանում է հետո ամուսնացածին, որոշ տեսեր էս մեկն է անում, հետո մնացած տեսերը նախապատրաստել առագաստի առաջին գիշերը անցնելու այդ սեռականության ֆիզիոլոգիայի հետ, հա, կապած փոփոխությունները մարմնի հետ կապած անցնելու նախապատրաստելու արդեն երկրորդի տնօրինության ներքո կարող է լինել։ Այսինքն հարսանիքի մեջ նաև կոդավորված է այս փոփոխությունը, որ բացի նրանից, որ դու տեղափոխում ես աղջիկների դեպքում, հա, մի տնից մեկ այլ երդաստան, այլևս այստեղ դու մահանում ես եւ ծնվում ես այստեղ բացարձակ նոր կարգավիճակում, բայց այնպես էլ չի, որ փեսան չի մահանում, ինքն էլ հին կարգավիճակում մահանում է եւ վերածնվում է նոր կարգավիճակում։ Դրա համար պատահական չի, որ հարսանիքում մենք ունենք եւ ողբի երկեր, եւ լացի երկեր, եւ ճանապարհի երկեր, եւ այդ անցումը առասպելաբանական լեզվով ասած շատ հեքիաթներում մենք կարող ենք տեսնել, երբ որ հերոսը այն աշխարհ գնում, որ հարսնացուին բերի, չէ՞, այն աշխարհ գնալ, այսինքն մահանալ ժամանակավորապես, հետո բերել այն աշխարից հարսնացուին ու ոնց որ լավ է տեղավորվում նոր աշխարհում։ Այ մոտավորապես այս նույն տրամաբանությունը էստեղ է աշխատում, դրա համար գիշերով գնալը, անպայման ջահեր վառելը, անընդհատ ցույց տալը, որ փեսան ողջա, ինքը այս աշխարից է, ինձ էլ ինքը ձևական մահացած է, որ գնում է այն աշխարհ գալիս է։ Ինքը տարբեր ձևերով այդ սիմվոլիկ լեզվի մեջ դու կարող ես տեսնել։ Իրականում շատ են, բազմաթիվ են այդ փոքր մանր կոդավորված երևույթները, որոնք որ խոսում են բացարձակապես ավանդական հասարակությանը բնորոշ այդ անցումային ծեսերի տրամաբանությունը։ Այսօր էլ դուք չեք կարող իմանալ հարսանիքների ժամանակ, տեսնում եք, ինչպես են մեքենաները օրը ցերեկով լույսերը վառված գնում։ Ինչի՞, որովհետև մեկ ձերով որ գնում են այդ ջահերը ձեռքերին վառված, անկախ նրանից գիշերա ցերեկը, հրացաններով կրակում են, այդ չարքերին քշում են, այսօր որ սիգնալները միացրած մոտավորապես այս մեքենայի նման անդադար աղմուկ անելով, ուշադրությունը գրավելով, բայց միևնույն ժամանակ այդ չարքերին քշելով, այդ գործառույթը, կենթանի մարդու ներկայությունը անընդհատ արձանագրելով երևույթներից մեկն է։ Ուրեմն ինչ ենք ստանում, ունենք այդ նաև անցումային ծեսի գաղափարը, հա, որը շատ կարևոր է հարսանեկան տրամաբանության մեջ, ու այդ անցումային ծեսի մեջ այն անձիկ, ովքեր որ այդ անցումը կատարում են, նաև իրեն կարծես թե մարմնավորում են հիմնական զոհաբերվող մարդուն, առաջին մարդուն, որը զոհաբերվում է եւ նորից ոնց որ աշխարհից հավաքվում է, այսպես անթրոպոգեն, կոսմոգեն բան ունի, իմաստ ունի շատ դեպքերում այս
պատումները հանդիպում են։ Եթե դուք նայեք, ասենք հաստի փեսայի հագնելու երկերը, այնտեղ աստառը լուսնից է, երեսը արևից է, շորը հա տարբեր ուրեմն տիեզերական բաներից է հավաքվում, կամ ծառերից է հավաքվում, կամ տարբեր կարևոր քաղաքներից է հավաքվում, ինքը իրենց ծանոթ տիեզերքը մարմնավորում ոնց որ մեկը լինի։ Բայց սա չի կարևորը, կարևորը այն է, որ ամեն հասարակության մեջ նրանք մարմնավորում են ոնց որ թե ամենակարևոր առաջին դեմքերին, էլիտային, դրա համար եթե դուք նայեք ավանդական հարսանիքը, ինչ ունենք, թագավոր, թագվորն է կարևոր։ Ավելին, հարսանեկան ծիսակարգը նաև ինքը խստորեն ներաճած էր երկրագործական ցիկլի մեջ։ Եվ երկրագործական ցիկլի մեջ այդ անցումային ծեսերը կարևոր դերակատարում ունեն ցանկացած հասարակությունում, անկախ նրանից հարսանիք կա մեջը թե չէ, այնտեղ այդ երիտասարդները, որոնք որ խմբով նվիրագործում են անցնում, տղաները որպես կանոն միշտ խմբով են անցնում, խմբով փորձություններ են ենթարկում ու կարծես թե նրանք, ովքեր որ այդ փորձություններին դիմացան, անցնում են մյուս խումբը, լավ որսորդ են, այսուհետ կարող են արդեն որպես որսորդ աշխատեն, կարող են որպես երկրագործ լինել եւ այլն։ Այս հարսանիքի մեջ այդ պահը կա եւ դրա համար ավանդական հարսանիքում դուք երբեք չեք գտնի հարսանիքներ, որոնք որ չգիտեմ, անեն ամառվա կեսին կամ գարնանա։ Ինքը նախատեսված է աշնան վերջ, ձմռան սկիզբ, այն բարեկենդանյան մոտավորապես շրջանում։ Մյուս ծեսերի հետ կապված, քանի որ սա տարեկան ծեսեր է եւ երկրագործական ցիկլի հետ կապ ունի, ինքը միշտ ունենում է ինչ որ հարսանեկան մաս, ասենք տրնդեզին, եթե աղջկան գնացե ուզել են, ապա կգնան նվերների փոխանակում կանեն, կարծես այդ պայմանագիրը նորից կվերահաստատեն, որովհետև ինքը այդ շրջանա, որը փուլ ա փակել, ծեսից ծես փուլ ա փակվում, գնում ես նորից վերանորոգում ես այդ պայմանագիրը, նվերների փոխանակությամբ վերանորոգվում է։ Հիմա այն ծեսերը, երկրագործական ծեսերը, որի ժամանակ հարսանիքը ինչ որ ձևով ներգրաված էր, խորհրդային միության շրջանում, երբ որ այդ ծեսերը արգելվում են որպես կրոնական, այն մասը, որը մտել էր հարսանիքի հետ կապված ծիսակարգի մեջ, պահպանվում է։ Ասենք, ընդունված էր տրնդեզին գնալ հարս տեսնել, տրնդեզը թակուն, ուրեմն մեր երկրի հյուսիսային արևմտյան շրջաններում շարունակում էին անել, որոշ չափով վարդավարը շարունակում էին անել, որտեղ շատ ընդունված էր վարդավարին նշանադրություն անելը։ Իսկ օրինակ բարի կենդանը, որի ժամանակ հենց հարսանիքն է, ինքը մեջը չի, հա, որտեղ ինքը իրանով է կատարվում, բարի կենդանի մեջ այդ հարսանեկան թեմա չունենք, ունենք բարի կենդանի թեման հարսանիքի մեջ, մարդիկ փոխվում են, ինքը տղամարդու շորը հագնում, տղամարդը կնոջ շորը հագնում, դա մեր կառնավալն է բարի կենդան, այդ ծեսերը, կատակ երկպարերը իրանք հարսանիքի մեջ մտել են, բայց ինքը բարի կենդանը հարսանեկան այդպիսի թեմա չունի, եւ մեր մոտ բարի կենդանը վերանում է, Սովետը գալիս է, ինքը վերանում է, որտեղ ընտանիքը, որը պիտի պահեր այդ տեսերը, այդտեղ մասնակցություն այդ իմաստով չունի։ Ուրեմն տեսեք ինչ կարևոր բան է դառնում հարսանիքը, ինքը նաև այդ իմաստով դառնում է շտեմարան շատ այլ ծեսերի եւ տոների, այդ ավանդական այսպես կոչված հարսանիքը։ Ինչ ունենք խորթային շրջանի համար։ Խորթային շրջանում, հա, մի կարևոր բան էլ չասեցի, ամենակարևոր ինչ է, ամբողջ պատմությունը պատմեց իր երկրագործության հետ, որովհետև այդ հանրային ծեսերի մեջ կարևորը փեսան էր, ամենակարևորը տեսանելին դա այն ծեսերն էին, որոնք կատարվում էին փեսայի շուրջը, դրանք հանրային էին, դրանք գյուղի հրապարակում էին, բոլորը դրան մասնակցում էին, նույնիսկ փեսային հագցնել, հանվածնել, թախտ նստացնել, եզն մորթեք եւ այլն, այդ բոլորը փեսայի շուրջ էր կատարվում։ Հարսի հետ կապված ծեսերը, քանի որ հարսի անցումային ծեսերն էլ, հա, իր ֆիզիոլոգիայի առանձնատկության հետ կապված, միշտ փակ էր, կանանց աշխարհը փակ տարածքի մեջ էր, կանանց մեջ էր, եւ հարսին ընդհանրապես դուք չեք տեսնում, իր գլուխը կախած, եւ նույնիսկ եթե դուք ավանդական հարսանիքի 19-րդ դարի հարսանիքում հանկարծ հայտնվեք, դուք սենյակում չեք տեսնի հարս։
ինքը կամ կողքի սենյակում էր, կամ վարագույրի հետևում նստած էր, այսպես կոչված փարդայի հետևում նստած, վարագույրի վրա էլ նենց տարբեր աչքահուլունքներ էին կախված, որ հանկարծ աչքը չկպնի։ Իսկ թաղտի վրա նստած էր միայն Փեսան։ Այսինքն ավանդական հարսանիքի գլխավոր հերոսը Փեսան է։ Խորհրդային շրջանում, երբ որ մենք հայտարարում ենք արդիական հասարակության ուրեմն նոր գաղափարախոսություն եւ նորմեր եւ կնոջ հավասարությունը տղամարդու, մեծ դժվարությամբ մտնում է այդ ավանդույթը, որ հարսը մասնակցում է հարսանիքին, ավելին ինքը Փեսայի կողքին է նստում, այս ժամանակ է, որ նոր սկսում է տարածվել իդեպ սպիտակ զգեստը, որը բացարձակապես ազդեցություն է անգլիական արքունական հարսանիքի, դա Վիկտորիա Թագուհու 1840 թվականի 48 թվականի հարսանիքն է փետրվարի 10-ին, երբ որ ինքը առաջի անգամ հագնում է սպիտակ այդ զգեստը եւ դառնում է հարսանեկան նորաձևության թելադրողը։ Դրանից հետո ընդհանրապես անգլիական արքունիքը մինչեւ այս վերջերս ինքը մնում է հարսանեկան այդպես տարազի զգեստի մոդայի թելադրող, երբ որ այն վերջի հարսանիքից հետո, եթե հիշում եք, Քեյթ Միդլտոնից հետո հենց հաջորդ օրը չինացի Միզուի արդեն նույն զգեստով պատրաստ կանգնած էր։ Ուրեմն, որովհետև այդ թակավորական կոդը Անգլիայում պահպանվում է, ինքն էլ կայսրություն լինելով գաղութատիրական անմիջապես ազդում է այդ բոլոր իր գաղութների վրա եւ մնում է երկար ժամանակ որպես նորաձևությունը, հարսանեկան նորաձևությունը թելադրող։ Հայաստան այդ սպիտակ զգեստը մտնում է քաղաքների ազդեցությամբ, Կոնստանդնուպոլսի, ուրեմն Թիֆլիսի, Ռուսաստանի ազդեցությամբ, եւ նույնիսկ եթե շատ երևույթներ, նույնիսկ այս կալցո կոչվածը, հա, հարսանեկամատան, եթե անուններն էլ նայեք շատ երևույթներ, մենք այնտեղից ունենք փոխառված։ Իսկ մեր հարսանեկան տարազը զգեստը դա մի անգամ հագնելու զգեստ չէր, դա միայն առաջի անգամ հագնելու տարազ էր, պետք է հենց այդ օրվա համար հատուկ կարվեր, հատուկ ծես կար, շորձևեկի ծես կար, որի ժամանակ դա ձևում էր, կարվում էր եւ այլն։ Եվ դրանից հետո դա դառնում էր այդպես տոնական զգեստ, որը հակնում են նաեւ մյուս կարևոր օրերին եւ մի տեսակ չէր լինում։ Ամեն մարդու հնարավորության շրջանակում հնարավորինս այդ շրջանին բնորոշ, հնարավորինս թանկարժեք, ուրեմն տեղական ինչ որ տարած։ Գալիս ենք Սևու սպիտակ հարսանիքի, կամ սպիտակ հարսանիքի, ինչ եմ ասում Սևու սպիտակ, որտեղ սովետական տարիներ, նույնիսկ այդպես մի անեկդոտ էր տարածվել, ասում է երեխան, հարսում է մորը, մարիկ, ինչ է հարսը միշտ սպիտակ, ասում է բայց որտեղ դա իր համար տոն է, ասում է բայց ինչ է Փեսան Սև, որտեղ սովետական շրջանում իսկապես հարսը սպիտակով էր, Փեսան Սևով էր, եւ հայտնվում են այդ երկու ուրեմն մատանիները իրար մեջ հակած որպես հիմնական խորհրդանիշը, ինչպես մի գյուղում ինձ բացատրեցին, հաշիվը դեռ 00 է ընտանիքը նորա ձևավորվում, բայց այդ ժամանակը, որ մենք տեսնում ենք աղունիկներ, սրտիկներ, կարծես սիրո գաղափարը, որը ավանդականում չկա, այնտեղ պտղաբերությունն է, սերը, ռոմանտիկան, անձը, անձնային հարաբերությունը այս շրջանում է, որ հայտնվում են։ Ուրեմն, եթե ասենք, հենց խորհրդային շրջանում է, որ հարսանիքը այդպես համայնքային ծեսից վերածվում է ավելի ընտանեկան ծեսի, եւ մեծ լայն ընտանիքի, բայց ընտանեկան, որտեղ ընտանիքները արդեն տեղափոխվել են քաղաք, տարբեր տեղերից ընտանիքի անդամները գալիս են, երկու կողմից կարող են մասնակցել, բայց սա ընտանեկան ծեսա, թույլ է տրվում փոքր ընտանեկան սահմաններում դա անել եւ նույնպես արվում է։ Հարսնում Փեսան, ինչպես ասացի, սա բացարձակ հավասար կարգավիճակում երկուսը նստած են, մասնակցում են, երկուսը տխուր, մի քիչ պասի, որովհետեւ դեռ այն անցումային ծեսի հետքերը այստեղ կան։ Եվ այլ ինչ մնաց, այո, սա մեր արդի շրջանի, խորհրդային շրջանի ծեսի հիմնական կետերն է, եթե համեմատենք ավանդականի հետ, այնտեղ հաստիատերը համայնքներ, այստեղ ուրեմն ընտանիքը, այնտեղ խորհրդանշանների ձևավորման հիմնական իմաստը պտղաբերությունն է, այստեղ սերը, ռոմանտիզմը, այնտեղ հիմնական գլխավոր հերոսը Փեսան էր, այստեղ հարսն ու Փեսան են արդեն։ Անցնենք մեր ժամանակաշրջանը։
այսօրվա հարսանիքը եթե մենք նայենք, ապա կտեսնենք, որ հարսանեկան տարածքը ձևավորելուց, հա, ինչ որ ատրիբուտներ իրեր փնտրելուց, խորհրդանշային իմաստները լավ լինեն, օքեյ, չլինեն, այնքան է կարևոր չի, կարևորը սիրուն լինի, գեղեցիկ, որ ութանք, ուրիշին ոչ նման, գեղագիտությունը նախ եւ առաջ, այսինքն այնտեղ ունենք պտղաբերություն, ռոմանտիզմ, այստեղ գեղագիտություն, ձև, հա, ձև ոչ թե այդ բովանդակությունը, ու այդ ձևի վրա իհարկե մեր ժամանակակից աշխարհում շատ լավ աշխատում է շուկան, կոմերցիան գալիս է եւ ամեն ինչ հաղթում է, կոմերցիային միշտ ավելի ենթակա են, ովքեր երեխաները եւ կանայք, իրանց վրա միշտ ավելի հեշտ է գումար աշխատելը, եւ եթե դուք մտնեք այսօրվա հարսանյաց սրահները, դուք այնտեղ կտեսնեք, ոնց որ այդ սրահները միայն հարսի համար են նախատեսված, հարսի գերակայությունը եւ փեսայի տոտալ բացակայությունը, կամ մի փոքր ներկայությունը հիմնականում գումարը տրամադրելու կարգավիճակում, եւ ինչ ունենք, եթե էլի անդրադառնամ այնիմ հին նախորդ տարբերակի, ապա մենք ունենք ուրեմն պտղաբերություն, ռոմանտիզմ, գեղագիտություն, ունենք փեսա որպես հիմնական հերոս ավանդական հարսանիքում, ունենք հարս ու փեսա խորհրդային հարսանիքում, եւ ունենք հարս արդի, ավելի շուտ հետ արդի հարսանիքում, այսքանում եկել ենք կանանց դարաշրջան, շնորհավորում եմ։ Շնորհակալություն շատ։ Մի քիչ նարոտի մասին կխոսեք, կանաչ կարմիրը կապելու, ծեսի, թեկուս կամ գույների։ Տեսեք, այո, կանաչ կարմիրը շատ քննարկված մի բան է, եւ երբեմն նույնիսկ այդ կանաչ կարմիրը փորձում են բացարձակապես փորձել նույնիսկ հասկանալ, ես էլ այս սկզբից տենց անում, գիտեք, այդ նարոտը կամ կոզբանդը, որ կապում են, հա, հարցնում է կարմիրը հարսի տան են կապում, թե կանաչն են կապում, հարցնում է հիմա հարսին պետք է կարմիրը կապեն, թե կանաչը, ու շատ տարբեր պատասխաններ էի ստանում, մինչև չհասկացա, որ հարցը սխալ եմ տալիս, այսինքն երբ որ հարցը փոխեցի, սկսեցի հարցնել, իսկ նշանակություն ունի, որ գույնը են կապում, պարզվեց չունի, ավելին, երբ որ նայում ես հին պատկերները, մենք ունենք, քանի որ աստվածաշնչում մենք ունենք կանի հարսանիքը դրույթը, ուրեմն Քրիստոսը, որ գալիս է եւ մասնակցում է կանի հարսանիքի, դրա համար, դրա հետ կապված մանրանկարչության մեջ, միջնադարյան ձեռագրերում մենք այդ սյուժեին անդրադարձող բազմաթիվ պատկերներ ունենք, եւ այնտեղ կան օրինակ թեսան ներկայացված, որը ունի այդ կոզբանդ կոչվածը կամ խաչվող այդ ժապավենները, որոնք շատ տարբեր գույներ են, կա մուկ դարչնագույն, ոսկեզոծ, ուրեմն գույներով, Պարսկաստանից ունենք այդպես էլի գունավոր, գյուղերում գրանցված նյութերում ունենք ուղակի բազմագույն գլխաշորերով այդ կոզբանդը կապելու տարբերակը, ենթադրությունների մեջ այդ կոզբանդի հետ կապված կա մի տեսակի ցիգորսկու, որ սա փորձ է արված նմանացնել նույնիսկ բյուզանդական կայսրական այդ թակադրության սովորությանը, որի ժամանակ իրանց այդ ժապավենները կապում էին, բայց այստեղ այդ կանաչ կարմիրի գաղափարը ինքը այս պարագայում ունի ուղղակի երկու հակադիր գույների զուգակցություն, այսինքն իմաստը բազմազանությունն է, տարբեր գույների համադրությունն է, եւ այդ երկուսի համադրությունն է այստեղ կարևոր եւ գունազարդ լինելու, սա այդ կենթանության նշաններից է, ուղիղ կապելը հենց որ պիտի լինի կանաչ ու հենց որ պիտի լինի ուրեմն կարմիր, սա ավելի ուշ շրջանի մի բան է,
Հետո կարմիրը ինքը նաև ունի այդ տոնականի գաղափարը, հա, կարմիր կիրակի ազատ այդ տոնականի, մինչև խորթային միությունը, ավանդականում էլ մենք ունենք կանաչ, կարմիր կանաչ կիրակի այդ զուգորդելու, էլ մեկը մյուսին հաջորդելու, հա, իրար հետ, իրար դեմ հակադրվելու. Այդ գաղափարը, այսինքն պետք է կապել ոչ ուղիղ կանաչ կարմիրի, ինչքան բազմազանության հետ. Նարոտը երեք գույներով մենք ունենք արձանագրված, երեք գույնի համադրությունն է, դրա բացատրությունն է 15-րդ դարի ձեռագրի հետ կապված, որ ասում եմ, օրինակ այնտեղ կա, բայց պիտի ասեմ, որ շատ եկեղեցական բացատրություն է, հա, եկեղեցու, Աստծո համադրություն է, եւ այդ տիպի քրիստոնեական ինչ որ բացատրություն է տրվում, ինձ թվում է սա շատ ավելի հետո եկած փորձ է բացատրելու ավելի հին ժողովրդական սովորությունը, եւ նույնիսկ այդ ծեսում, մի դեպ հետաքրքիր մի բան էլ հիշեցի, ասեմ 15-րդ դարի այդ նկարագրության մեջ, ուրեմն ասում է, որ թեսայի զգեստի մասին է խոսում, եւ ասում է, որ թեսան պիտի սպիտակ զգեստ հագնի իր հակած զգեստի վրա։ Պատկերացրեցիք, այսինքն ինչ որ մի տեղ մի տարբերակ ունենք, դա հազար ու մի բացատրություն եւ ժողովրդական սովորություն այդ պատանկի մեջ սպիտակ պատանկի մեջ փաթաթելու հանգուցալին ու ընդ ու միջև կարող եք հասնել կամ հարսի քողը գլխին ծածկելու սովորության, որը էլի դրա հետ կապած որոշ հետազոտողներ կապում են, այսինքն այդ գույների խիստ կապելը դա ավելի շատ տարբեր մեկնաբանությունների դաշտից է, քան ուղիղ միան շանակ բացատրություն տալու, ես այսպես կասեի, բայց ավելի մանրամասն կարող եք գրքումս նայեք, ես այնտեղ գրեթե բոլոր տարբերակները հղումներով բերում եմ։ Խնդրում եմ բացատրեք, ինչու էր առաջացել կարմիր խնձորի գաղափարը ժամանակին եւ ինչու վերացավ։ Շատ կարևոր հարց եք տալիս, այսինքն մեր դեպքում մենք գործ ունենք մի ծեսի հետ, որը բացի ծեսի անունից նաև իր տակ ենթարկում է, ես կարող եմ ասել նույնիսկ ինստիտուտ, հա, կուսության ինստիտուտ, այսինքն երբ որ կուսազրկումը տեղի է ունեցել ամուսնությունից առաջ եւ դա դատապարտվել է, հետապնդվել է ավանդական հարսանեկում, որովհետեւ նահապետական ընտանեկում հայրությունը վստահաբար իմանալու ու ճանաչելու, այնտեղ մի քանի այլ բացատրություններ կա դրա մեջ չխորանամ, բայց դա նահապետական ընտանիքին բնորոշ երևույթ է, եւ ավելին ասեմ, քանի որ սա անցումային ծես է, հա, կուսությունը ըստ էության ենթադրվում է նաև թեսայի համար, հիմա մենք դրա մասին չենք խոսում, բայց ենթադրվում է, որ հարսանիքը դա հենց այն դեպքն է, երբ որ եւ հարս է եւ թեսա նոր մտնում են սեռական կյանք, դրանք երկուսի համար զուգահեռ են տեղի ունեցել, բայց հարսին դա ստուգելի էր եւ հանրայնորեն հրճակվում էր, թեսայինը ոչ այնքան։ Կարմիր խնձոր անվանումը ինքը շատ ավելի ուշ եւ չեմ կարող ասել, որ բոլոր շրջաններին բնորոշ մի բան է, չասեմ, որ նաեւ միշտ չէ, որ այդ ծեսը կատարել են նույնիսկ ավանդական հարսանիքում, որովհետև կուսազրկումը ինքը չէր կատարվում հարսանիքի ընթացքում, քանի որ հարսներին ամուսնացնում էին շատ վաղ տարիքում, հատկապես այն տարածքներում, որտեղ որ շատ կողքի ապրում էին քրդական բնակչություն, ովքեր որ հաճախ էին Արևանգում, եւ շատ ընդունված էր երեխաներին, աղջիկներին նույնիսկ 7-8 տարեկանից ամուսնացնում էին, այդ երեխաները տեղափոխվում էին Թեսայի ընտանիք, եւ մինչեւ իրենց հասունանալու տարիքը քնում էին սկեսրոջ հետ, հարսանիքը ամբողջ տեսով կատարվում էր, բայց պարզ է, որ ոչ մի կարմիր խնձորի կամ կուսազրկումը որևէ ձևով նշող ծեսի մասին խոսք չէր կարող լինել, իսկ այն դեպքերում, երբ որ դա արվում էր շատ տարբեր ձևերով, հրացաններ էին կրակում, կարող էին ցույց տալ, կարող է մեկը ուրեմն այդ ֆարդայի հետևում սպասել, որպեսզի մյուսներին իմացտար,
Մինչև վերջերս ես ունեմ արձանագրած ձևեր եւ ուղղակի հարցը հաջորդ օրը գալիս է մի սին այդպես խնձորներով, պտտվում է ամեն մեկը գումար ա դնում, վերջում քավորն ա դնում, տարբերակներ շատ տարբեր են, այսինքն կուսազրկման ինչ որ մի ձեզ կատարվում էր, ինչի է դա կոչվում կարմիր խնձոր։ Ընդհանրապես սա այս ծեսի տարբերակներից շատ բազմազան են տարբերակներ, տարբերակների մեջ կա, որ նաև հարսի մորն են տեղակ պահում, որ ամեն ինչ կարգին է, երբեմն իրան ուղարկում են այդ արյունոտած շորը, եւ երբ որ ինչ որ մեկի տուն գնում են ընդհանրապես, որպես ոնց որ մենք հիմա մի տուփ քաղցրավենիք ենք հա տանում, այն ժամանակ այդ ամենատարածվածը խնձորներ, հարգին խնձորներ, բայցի դրանից իհարկե խնձորի բացվածքը համարվում է, որ ինքը կանացի սեռական օրգանի հետ նմանություն ունի, բայց կարծում եմ ոչ, որ այս դեպքում ոչ այնքան այն էր, այլ որքան մեկի տուն մտնելուց, նույնիսկ խոսքը հետևից կարմիր խնձոր չեմ ուղարկել, որ եկել ես, հրավերի ձև էր, մեկին, որ ուզում էի հատուկ տուն հրավերել, կարող էին հետևից կարմիր խնձոր ուղարկել, այսինքն ինքը այդպես ամենատարածված հրավերքի ձևերից մեկն էր, եւ ինքը սկսում է ամրագրվել այդ իմաստը ստանալ, շատ հետաքրքիր մի բան ա տեղի ունենում, կզարմանաք, բայց խորհրդային շրջանում ավելի շատ, երբ որ ես նայում եմ մինչ խորհրդային շրջանի նյութերը, ծեսերի կուսազրկման ծեսերը շատ տարբեր են, ձևերը շատ տարբեր են, շատ հաճախ դրանք ոչ էլ հիշատակվում են, կամ բացակայության պատճառով, կամ ավելի շատ այն պատճառով, որ նյութ հավաքողները որպես կանոն լինում են տղամարդիկ, իսկ կանացի ծեսա եւ կանացի միջավայրում են շատ հաճախ կատարվում, միայն այն դեպքում, երբ որ դա շատ հանրային էր լինում, եւ արխիվային նյութերում, ոչ հրատարակված նյութերում, այդտեղ ավելի շատ եմ այսպեսի ինչ որ տարբերակներ հանդիպում, իսկ սովետական միության ժամանակ շատ հետաքրքիր մի բան կա, քաղաքային բնակչությունը, որը արդեն կտրված է այդ իր տարածքից, այդ մեծ ընտանիքների հանդեպ հաշվետու լինելու պարտավորվածությունից, այս ծեսը կարծես թե բավականին մարած էր, գոնե 50-ական 60-ական թվականներին ամուսնացող մարդիկ, ում հետ որ խոսել եմ, հին երևանցիները, դրա մասին նույնիսկ տեղեկություն կարող է չունենային, չէին էլ իմացել, թե դա ինչ է, ոչ ձևերը գիտեին, որ ոչ բովանդակությունը, ոչ նպատակը, ոչ էլ լսել էին, շատ շատ էր, դա ինչ-որ մտավորականների բավականի մի տենց խումբ էր, բայց ինչ է տեղի ունենում, երբ որ նայում ենք Երևանի բնակչության, սոցիալական բնակչության փոփոխությունը, երբ որ ինքը հետ-հետե դառնում է քաղաք եւ հիմնականում դառնում է ի հաշիվ գյուղական բնակչության, ապա ես ուզում եմ, ես սպասում եմ նմանատիպ հարց, ես նույնիսկ միտեղ տոկոսները հանել է, ահա 30-ական 40-ական թվականներից, ուրեմն Երևան ներգաղթածների 44.8% գյուղից էին, երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մինչև 60-ական թվականները նրանց թիվը նվազում է, որովհետև գյուղում ապրելը ավելի հարմար էր, այսինքն ողջ մնալու համար ավելի ապահով էր, երբ որ մետրոյի կառուցելու գաղափարը եւ արդյունաբերական գործարանների այդ զարկը տեղի ունենում, 61 թվականից մինչև 70 թվականը Երևանի բնակչության 47% գալիս է տարբեր գյուղերից, հենց այդ ժամանակ է ունենք եզակի երևույթներից մեկը, երբ որ քաղաքային ծիսական մշակույթը գյուղականացվում է, ընդ որում տարբեր գյուղերից եկած սովորություններ այստեղ իրար վրա են նստում, դրա վրա նաև ազդում է սովետական այդ վերահսկիչ մարմինների տրամաբանությունը, երբ որ 3 հոգի պիտի վերահսկեն, հա, երբ որ 3 հոգի պետք է արձանագրեն ինչ որ մի բան, եւ այ հենց այդ ժամանակ է, որ ձևավորվում է, որ ՓԵՍԱ-ի կողմից 3 կին լավ կլինի, որ հարևան լինի, ազգական լինի, որպիսի կարողանան գնան հարսի մորը տեղյակ պահեն, որ իր աղջիկը կուս էր, այսինքն այդ կուսազրկումը ինքը ծիսականացվում է եւ միաձև
տեսքը ստանում հենց այդ շրջանում, սովետական Հայաստանի շրջանում, եւ քաղաքից սկսում է այդ տարբերակով արդեն նույնական դարձած տեղափոխվել գյուղ։ Հիշում եք, երբ որ ես ասում եմ, ազգային հարսանիքը ձևավորվում է ազգային պետության շրջանակներում, այս օրինակով մենք ունենք դրա ուղիղ ուրեմն արդյունքը։ Հետո ժամանակ առ, երբ որ մեր մոտ տեղի ունենում այդպես ազգայնականության աճ, ազգային պետության ձևավորման, գաղափարախոսության անհրաժեշտություն եւ այլն, հարսանիքը, որը ընկալվում է որպես ամենաավանդական ծեսը իր մեջ, իսկապես կա շատ խորը ավանդական շերտեր, իր գրեթե ամեն մի տար սրբազանցվում է, դառնում է փոփոխության ոչ ենթակա, դառնում է պարտադիր որպես, որպիսի կատարվի որպես ազգային ծես։ Ու այս ծեսը այդ իմաստը, հա, կարմիր խնձորը, կուսազրկումը շատ հաճախ կորցնում է եւ ձեռք է բերում նոր իմաստ, որ իբր դու անում ես ազգային հարսանիք, եթե անում ես ազգային հարսանիք, ուրեմն ինչ որ ձևով այդ ծեսը պիտի անես։ Ինչ պատմում են շատ մեծ զվարճալի դեպք Սևաստոպոլից, երբ որ այնտեղի հայկական Սիմֆերոպոլից, երբ որ այնտեղի հայկական համայնքը որոշում է ազգային ավանդույթներով տեղի, հա, Սփյուռքում պահելու այդ ավանդույթները նպատակով տեղացի հայերին ուրեմն առաջարկել անել այդպիսի ավանդական հարսանիք, ցուցակ տալով ինչ որ ծեսի համար ինչ պիտի անեն եւ այլն, տեղացի երկու զույգ, որ հայեր են, բայց ծնվել մեծացել են այնտեղ եւ ամառն են անում իրենց հարսանիքը, գալիս հասնում են կարմիր խնձորին, որ մի սինիով պիտի կարմիր խնձոր տանեն, այն էլ հուլիս ամսին, երբ որ դեռ կարմիր խնձոր ոչ մի տեղ չկա, խեժ մարդիկ գնում են եւ կարմիր պղպեղ են առնում, որը տեսքով իրենց համար հիշեցնում է կարմիր խնձոր, այսինքն այն մեր ողջ իմաստը, խորությունը, չգիտես ինչը, ընդհանրապես այդ բովանդակության կրողը չէ։ Նույնիսկ գիտեմ դեպքեր, որ Ֆրանսիայից մարդիկ նեղանում են, որ ոնց թե իմ աղջիկ ամուսնացել են, որում արդեն կարծես թե ոչ առաջի հարսանիքն է, բա կարմիր խնձոր չեք ուղարկել, որովհետև ազգայինի մեջ դա մտել է, որ եթե ծեսը անում ես, ուրեմն պիտի դա էլ անես։ Այն հարց է, սա մի հարց է, հա, ցանկանենք որպես ազգայինի մի մաս, արդյոք այդ ազգայինը չի կարելի փոխել, ձևափոխել, ինչպես հասկանում ենք այսօրվա հասարակության համար, այսինքն այդ կուսազրկման խնդիրը դառնում է հանրային կնոջ մարմինը քննարկելու մի առարկա, որը անհարիր է եւ անդրամաբանական է այսօրվա այսօր ապրող մարդու համար, հա, ամեն մեկս համարվում ենք մեր մարմնի տերը եւ իրավունք ունենք ինքնուրույն որոշել ինչպես ենք դրա հետ վարվելու եւ այդ մեր պատկերացրած մեր սահմանը չանցնելու այդ մոտեցման հետ, սա լուրջ կոնֆլիկտի մեջ է մտնում, հա, այդ ավանդական է եւ այսօրվա մարդու պատկերացումը, թե ինքը ինչի իրավունքը ունի եւ չունի, եւ սա բավականին այսպես կողքից բարբարոսային մի բան է թվում։ Էլ չասեմ, որ շատ հաճախ երիտասարդները իրար մեջ պայմանավորում են, որտեղ իրենց համար դա խնդիր չի, բայց դեռևս ավանդական արժեքներով ապրող ծնողների համար դա խնդիր է, եւ ինչ որ տարբերակներ են փնտրում, ինչպես իրենց կամ մոտիկ չթողնեն այդ հարցին, կամ ինչ որ ձևով այդ հարցը ընտանիքի շրջանակներում լուծեն եւ այլն։ Սա նրա մասին, որ մենք ապրում ենք այսօր մի աշխարհում, երբ որ այդ ծեսի գոյատևումը ինքը չի համապատասխանում այսօրվա ազատ մարդու, տղամարդուն հավասար, աշխատանք ունեցող, էլ չեմ ասում, եթե ինչ-որ խնդիր կարող է ծագի որտածնության, չգիտեմ, հայրությունը ճանաչելու բազմաթիվ այլ ժամանակակից ձևեր կան, ընդ որում ասեմ շատ հետաքրքիր կարմիր, ոչ կարմիր խնձոր, այլ կարմիր խնձորը կանխող ծես եմ գրանցել կապանում 40-ական թվականներին վերաբերող, երբ որ հարսին տանում էին բժշկի, արդեն հիվանդանոց կար, մինչև հարսանիքը տանում էին, ստուգում էին, որ ինքը կույս է, ինչ որպիսի, ինչպես ինչ բացատրում են, ծախսը իզուր չանեն։ Հասկանում եք, այսինքն դա այդպես կարող է որպիսի հետո հետ դարձի քայլ չլինի, որովհետև ընտանիքի մեծերի համար այդ ավանդական մոտեցումը դերևս գերակշռում էր այն ազատ մարդու եւ իր մարմնի հետ վարվելու, գործելու իրավունքի գաղափարի հետ, որը
իրականում արդեական շրջանի գաղափարախոսություն էլ չասեմ հետ արդեի։ Եվ մի բան էլ էստեղ կարևորը այն է, որ երբ որ ասում եմ արդի, հետ արդի, իհարկե պիտի նկատի ունենանք, որ սա մի օրում չի լինում, միաժամանակ նույն տեղում չի լինում, մենք նույն ժամանակաշրջանում, տարբեր շերտերում, տարբեր երբեմն բնակավայրերում ունենք համատեղ գործող տարբեր արժեկային շրջաններում ապրող մարդկանց և խմբեր։ Եվ շատ հաճախ այդ բախումը այդտեղ էլ է ստեղծվում, երբ որ մենք ունենք այդ տարբեր արժեկային համակարգեր կրող մարդկանց հաղորդակցում, այդտեղ դա ծնվում և մեկնումեկը հաղթում են, այսպես ասեմ։